սվետաֆորի տակի գծից հետ կայնող, բայց կյանքը իրանց ճշտից հետ չկայնող լավեր են եղել։ Բարև Կաշանիկ։ Ոնց ես, հալալ ես, դե խոսը թլը բաց ա, թե արդեն այս ժամին փակը մետը մեն տուն ա, բե։ Լավ ա, կարոտել ենք, է, արի։ Բարի ոնց ես, բարի ոնց ես։ Նստի։ Հալալ ես, լավ ես, աբե։ Մենք հյուր ունենք իմիջիայլոց։ Այա, քուրս։ Քու դեմքը ինձի ծանոթ ա, մենք կարող ա մեր զղկումի կենց օջախը մենք հանդիպել։ Տատու գլուխ լվայի կապակցությամբ։ Ներես, տատու գլուխը շամպուն մամպունով լվանում էիք, չեմ հասկանում։ Տա չէ, հալալ ես, ախպեր, արա, տատը դարավ 92 տարեկան ա, բե, նոր բերեցին դրա այդ բանը, էլ այդ ջեզը, օժիտը նոր բերեն, աբե, արա, մոզեսնում, արա, Լավ։ շատ հետաքրքիր մետրո երիտասարդական ունեն դրանք, հալալ ես։ Ինչ ունեն։ Դե բարեկամություն, Հա, որ օժիտը ուշ են բերել։ Լավ, լավ, ես ժամանակը կա, Դաշանիկ, խնդրում եմ, ծանոթացիր Նաիրանը։ Բարի կուն, Իրա ջան։ Իրա չէ, Նաիրանը։ Ա, բարի կուն, Իրա ջան։ Ասում եմ Նաիրանը։ Հասկացա, կապեր, նա Իրանը, ասում եմ, բարի կուն, Իրա ջան։ Նա հապետ ելներ, կասեի, բարի կուն, Նահապետ ջան։ Չհասկացա։ Ես ասում եմ Նաիրանը, Նաիրա Տեր Կարապետյանը ճանաչված երգչի։ Արա, վայ, արա, գարաժի սարևապ, արա, ես ոնց կներես, Նաիրա Տեր Կարապետյան քուրս։ Արա, մերը, այնքան խոսած խարապ լավ է։ Նաիրա, ես հիմա մի քանի հարց տամ նրան, շուտ բանից չենք հանդիպել, որ ընթացքում դու ավելի պարզ պատկերացնում կազմես, չնայած ես հիմա շատ բան պարզ արդեն։ Ուրեմն, Դաշանիկ, Հայաթում ինչ կա, չկա, շուտ բանից չենք հանդիպել, ինչ վիճակ ա։ Արա, ես ինչ ես ասեմ, հալալ ես, ախպեր, դե դաժանում, դաժանը, ախպեր, ես կյանքում ունես դաժան քաշված, անգեր ջան։ Ինչ կա Հայաթում, ինչ Արա, վիճակ։ դե Հայաթում մի հատ Սոֆիա Ռատարովնա վիճակ ա, Այսինքն։ Դե էլի սաղ նույն ձև չի փոխվում, ախպեր, արա, վերջնի նույն ձև, ախպեր, արա։ Սոֆիա Ռատարով չի փոխվում, երևի դե, այս իսկ տղեկի նկատմամբ էլ, հա, այդպես։ Արա, բա ոնց հալալ ես, ախպեր, արա, չենք ժոգում, Նաիրա ջան, ախպերս, արա, ցավը տանեմ, արա, չենք ժոգում։ Ես ու Զղկումիկը ու Քյափութս Իր ընկերներն են։ դարել ենք էս մեր քուչեն, դիմա Բիլայնեն են, Եվգենիա Պլյուշենկայա մեկ են ջութակով գյադեն, աբե։ Այսինքն։ Արա դե ախպեր ջան, ով որ դե ինչ, երգամը առաջինը մենք ենք, աբե, ախպեր, արա, ինչ Այսինքն ձեզ են։ Ա, այսինքն մեզ են, աբե, նադիրկեն կալեմ են, աբե։ Հասկանալի է, ինչ են ասում։ Ինչ են ասում, սա նույն ձև էլի։ Արա դե ինչ ախպեր, օրինակ, ես մեր են հալալ ես, մեր են քաչալ սուրիկ, ախպեր ջան, գլխին մազ էր կրակ, է, զենքը եկել են իմ գարաժում են մանգալ իմ ախպերը։ Բան, արա, ես մեր քուչի ասֆալտը ճաքել էր, քանդվել էր, ասում են դու ես մեղավոր, աբե։ Ինչի՞։ Դե ինչ ես տվեց ծախի, որ իդի տես ճաքել ա, քանդվել ա, քշերերը ծիծաղում ա, երեխեքը չեն կարող ընկնել։ Ա, ժոգում ես, աբե։ Հրանգեր ջան, էդ էշ ձև շուարը, ցավը տանեմ։ Էմե հարևանի հեռախոսը նստում ա, սաղ կնանիկ դռնը մունքերիցս կախում են, ասում են, դրա տեղը դու պտի նստեիր։ Բայց հեռախոսի երեխեքի վիզը ծուռ մնաց, այս ինչ անեմ, ցավը տանեմ, արա, ախպեր ջան, արա։ Ես ինչո՞։ Տարիքով մարդկանց հետ ոնց ես յոլա գնում։ Տարիքով մարդ, շատ վատ եմ յոլա գնում տարիքով մարդկանց հետ, շատ վատ եմ յոլա գնում, ախպեր ջան։ Այդ հարևանի պարավոն էլ են գցում իմ վրա, ասում են քո դարդից ա պարավը, այդ պարավոն, այդ պարվաոն։ Լավ, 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 լավ։ Անգեր ջան, էդի ձև Մոռանում եմ։ կարող ա մենք էլ մուցիկուլի ենք քուչեկից, մենք էլ եկել են էս բան են Լավ, անում, մոռանում են արա։ երևի, շատ բան մոռանում են։ Մոռանում են, բա ինչ են անում, մամ ջան, հալալ ես։ Մոռանում են, որ էս տղեն էր, էդի մոռանում են, էլի, որ էս տղեն էր, որ հարևանի հարսի դոշերը պոջոր էր։ Հա, ես չէի թողում, որ ձեռ տային։ Ասում էի, թողեք թող մեծանան։ Ահա, թողեք թող մեծանան ու իրանք ջոգեն, հմ ինենց էս դաժան կյանքում թուլանալու են, թե իրանց զիկ են պահելու։ Բա, խնդում ես, չէ, բացում ա, չէ։ Ի՞նչն են մոռանում։ Արա, Ահա, լավ, էլ ինչ են մոռանում։ Ախպեր, էլ լիքը բաներ են մոռանում, աբե։ Շատ բան են մոռանում, ընկեր ջան։ Մոռանում են, որ էս հարևանի ախորժակը կորել էր, Նաիրա ջան։ Ես այդ տվարին խելքի գցի, ասի, արա դիվանի տակը նայել ես, արա։ Արա նայես, գտավ, աբե, ընդե էր, աբե, ընդե էր, աբե։ Բա, Ընկեր ջան, մոռանում են, այդ սաղ մոռանում են։ Հասկանալի է։ Մոռանում են, որ էս մեր վերևի հարևանը էս բիծամարդ է, ամե, ալալս։ Ինսուլտ էր տարել, այս տղեն ուսուլով է տարածը տարավ խուրդեց վրացիներին մարդու ջոգի, հապե, ոչ կաղմաս եկավ, ոչ բան արեց, հապե։ Հասկանալի։ Մոռանում են, է։ Բայց մոսացնում ա, գիտես, ապե։ Լավ, լավ, ինչ են մոռանում, ասա։ Մոռանում են, որ հարևանի կոստյումը արդեն մեծացել էր, ուշադրություն չէին դարձնում։ Այս անձնավորությունը չթողեց, որ տանեն ծերանոց, ախպեր։ Ես եկալա, տարա մեր տուն ու հալալ տատուս նման նայում եմ։ Ես Պոլին եմ քնում, ինքը իմ տեղերը։ Հասկանալի։ Ախպեր, էսի մոռանում է, ախպեր։ Օրիորդ Ջեման մեր հյուրերից մեկն է, հիմա Դաժանիկենց շենքի լիազորն է դառել, ինքը ոնց ես յոլա գնում դրա հետ։ Արա ախպեր, էդի հալալ ես, օրիորդ Ջեման չէ, էդի օրիորդ Ջարման է, ախպեր։ Արա ընկեր ջան, արա, երբ տենում ասում ա, Դաժանիկ, դու երբ ես մարդ դառնալու։ Տո, երբ որ դու կնիկ դառնաս, արա, այ թվիքսի թայ։ Արա, ջոգում է, շեն որ մոմենտով եմ ասում, արա, էդի միջևում մի, արա, ջոգում է, շի, արա։ Լավ, անցած անգամ, ուրեմն, Արա, 60 մարդ է, լավ։ Անցած անգամ մեկը եկել էր թեկնածուն ուզում էր դնել իրանց հայաթում, բնականաբար չստացվեց, լեզու չէին գտել։ Հիմա ոնց է, ձեր մոտ ինչ-որ մեկը թեկնածու դնել, ինչ արիք դրել։ Իշը, մեզ են են ուխտի վիզա, որ եկել էր, արա, մի օր։ Ինչ որ ենք արա, այն օրը ուղեղից խփելու է, տղեկը չթողին, արա։ Վերջը գլխի չափերով եկալ ա ճամփի դրան։ Իսկ հիմա ձեր մոտ թեկնածու չկա ոչ մի հատ, տես չի լինի, օրենքով պետք է մեկնումեկը ընտրվի։ Ինչ եք որոշել։ Ա, ճիշտ ես ասում, ապե։ Արա, լավ ա, բայց գիտես, արա։ Ասում եմ, ինչ եք որոշել, Դաժանիկ։ Վերջը, այն օրը ինձ դիվանի վրա պառկեցրել է։ Մտքերի մեջ է գցել, ախպեր ջան։ Հա, ու տելևիզորով տուրեր էի նայում։ Ինչ։ Դե տելևիզորով լուրեր էի նայում, ապե բան ես անում, ապե, արա։ Ասա, ասա։ Վերջը, ախպեր, նայում եմ, ժոգում եմ, ախպեր, այդ քաղաքականությունը ես էլ կարամ մտնեմ։ Բրավո։ Բրավո, արա, բացում, արա։ Լավ, ինչ որոշեցիր վերջը։ Ասի, ընկեր ջան, արա, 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 սաղ հիմա մենք ենք վիզ դնում, բա մեր համար էլ մենք վիզ դնենք, ապե։ Եվ։ Եվ էլ ինչ, և ով է, ապե, որոշել եմ մյուս թեկնածության մոմենտով թեկնածությունս դնեմ, ապե։ Բայց այդքան ձեներ կհավաքեք։ Է, հավաքարարը հավաքի, ապե, մենք նաղդ ստացող ենք, ապե, Հասկանալի է, կստանանք, ընկեր։ Իսկ կուսակցության անունը ինչ եք դնել, կուսակցությունը պետք է անուն ունենա։ Բա ոնց, ապե, ՀČČ։ Էդ ո՞րն է։ Հայոց ճշտի ճեպոնթաց, հալալ է։ Հասկանալի է։ Շուտով ուրեմն կարտոնագրվի, հարգելի հեռուստադիտողներ, հայոց ճշտի ճեպընթաց կուսակցությունը և, լավ, կզբաղվենք դրանով, իսկ քեզ հավատարիմ մարդիկ, թիմ պետք չի։ Բա ոնց պետք չի, դե արդեն մտածած մոմենտ է, ապե։ Դե դու ես քո այդ կուլտուրական երեսով բանով, ապե, կլնես իմ վստահված անձնավորությունը, ապե։ Զղկում, ապա ոնց, զղկումիկս կլինի քյարթուղարս, ապե։ Մեր Նաիրա Տեր-Կարապետյան քուրն էլ կերգես, չէ՞, նախընտրական համերգները։ Հա, երգեմ, բայց անունը ինչ դնեմ, Ասում ա, անունը ինչ դնեմ։ Անունը դե դաժան Լավ, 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 հասկանալի է։ Ախպերության համար սաղ վիզ են դնում։ Եթե որոշել ես թիմ ունես, բան, ախրանա է պետք ունենալ, դաժանիկ ախրանամ։ Ամուսնացած կալկուլյատոր, ապե։ Էդ ինչ ասիր որ։ Դե դու նա տանկա բան ասիր, ասի մի անկա բան է ես ասեմ, արա, ընկեր ջան, արա։ Մեզի խռանա ինչի համար ա պետք, մենք կարողանես տղա ենք, որ ունենց մենք նես տղա չենք։ Ես որպես Անենց ապե մի տնենց պայտակ իրականում, Հասկանալի է, ապե։ ձեր անունը հասկանում է, ձեր ախրանը հասկանալի է, լավ։ Իսկ կարող է որպես արդեն այդ անձնավորություն վստահված ինձ հետաքրքիր է, կարող է ընտրությունների ժամանակ այդ մահացած մարդկանց անունները դնեք ցուցակների մեջ, որպեսզի հաղթեք, դա լուրջ հարց եմ տալիս։ Այ հմի, էս ասացիդ համար երկնքի բոլոր աստղերը քեզ եմ նվիրում։ Յան, ինչ ասիր։ Դե դու մի հատ Էմին Դավիդով բան ասիր, ասի մի հատ Էմին Դավիդով բան էլ ես ասեմ, ախպեր, ես ինչ ես ասում, արա։ Ընկեր ջան, արա, ոնց արա, մեռելը ինչ գործ ունի, արա, մեր սաղու սալամատի մեջ, արա, ընկեր ջան։ Ախր դու ոչ կրթություն ունես, ոչ քաղաքական պրակտիկա ունես, ոչ փորձ ունես։ Մեր մեջ մենք մերոցով նստած ենք, դու սկի տարրերը չես կարող նորմալ գրես, դու ոնց ես ուզում մտնես Բայց քաղաքական։ անուն ազգանունս լավ ասեց, Այդ հիշեց, բայց դու ոնց ես ուզում մտնես պոլիտիկա տենց։ Պա, Աբա ես էլ եմ էդ ասում, էլի, հալալս, բանչով եմ ուրիշներից պակաս, աբե։ Կումամուն կարող է պատել ես ուրիշներից ունենց մի խաս, մի խաս, հանես, աբե խեզ որն եմ էդ նա պայտակ իրականում արա, Ինձ ու Նայրային շատ հետաքրքրում է, աշխատելու ես, չարչարվելու ես ժողովրդի համար, անշահախնդիր, անշահադիտական մոտեցում ցուցադրելու ես այդ գործին։ Հələ մոտ արի։ Ասա։ Մեկ-մեկ իրիկունները էս մեր 6-րդ հարկի նռան մարդուց փախնում է, գալում է մերյան իմ մոտ։ Բայց Յանի ինչ ես ասում։ Դե մի դու մի հատ այնպես բան ասիր, որ չպետք է ասեր, ես էլ տենց մի բան ասի ասեմ, որ անգիր չեմ նայում։ Լավ, լեզվի բերանը ընտրող ես դնում, որ Ինչ եմ անում։ Դե ընտրողի բերանը լեզու ես դնում, հասկանալի է։ եմ ջիգարա կալածի։ Իսկ դու քո խոստումներին տեր կլինես հետագայում, ինչ որ անում ես կա։ Ապե, էդ արդեն տրա պրապուսկատի հոտը առնում եմ արդեն, ընկեր ջան։ Ես ոնց կարամ հետոյի վրա գարանտիա տամ։ Ես կարող եմ, գիտես, տեխնիկայի խանութ եմ, ապե, որ ամեն մի ասածից հետ մի տարվա գարանտիայի տալոն տամ, ապե։ Արա բացում, ապե։ Նաիրա, ես զգում եմ, որ շատ հաճելի է ժամանակը անցնում քո համար, դու վերջում շնորհակալություն կհայտնես, իսկ այսպիսի մի հարց, բուկլետները կուսակցության, բուկլետները ո՞վ է բաժանելու։ Էդի արդեն մտածել ենք։ Ո՞վ է բաժանելու։ Կբաժանի Սադիկ Օքորը, ապե, ինքը լավ է բաժանում, ապե։ Լավ, այսպիսի մի հարց է, որպես վստահված անձնավորություն։ Քաղաքականություն մտնելու համար, քաղաքականություն մտնելու համար անպայման պետք է տերմիններ իմանաս, որը ինչ է նշանակում։ Այ ես մի քանի հարց տամ քեզ, տեսնեմ կարաս ասես որը ինչ է նշանակում։ Ասում ա տեսնեմ, կարաս կարող ա, գիտես, դաժանիկը ծտի քակ չունի։ Ինչ չունի։ Դե քթից ա, Հա, քթից ա, հակառակը ասեցիր, հա։ Դե ամեն մի բառից գալում ես, ընկեր ջան, արա։ Ես քո մասին եմ մտածում։ Լավ, Ինչ ասա, ասում եմ, գալում ես, դու հարկային ես, ես, հա։ Արա, գալում ես։ Լավ։ Ապե։ Լավ, հիմա ասենք, որը ինչ է նշանակում։ Արտահերթ նիստ ինչ է նշանակում։ Դասրոշնի սխոտ կա, ապե։ Հա։ Խոսնակ։ Բազարը տանող, ապե։ Կողմ դեմ ձեռնպահ։ Ուզող, չուզող իր համար մարդ։ Լրագրողներ։ Բագաժի բուն, ապե։ Բյուջե։ Ապշակ, ապե։ Ահա։ Միջազգային վարկեր։ Դրսի լավ աղբերների կողմից ղրկած գրեֆ, ապե, բարի գործ ես։ Կառավարություն և ազգային ժողով հարց ու պատասխան։ Կառավարություն և ազգային ժողով հարց ու պատասխան, հա, ռազմբորկը, ապե։ Շատ ճիշտ է։ Նախագահի հրամանագիր։ Իտոգ, ապե։ Ահա։ Մանդատ։ Էն առաջի տառը հանում ես, դառնում է նույնը, անդատ, ապե։ Անդատ, հա։ Արաբացամ, Լավ էր։ Մանդատ, անդատ, ինձ դուր եկավ այդ, լավ էր։ Քվորում։ Քրոջ մեջ։ Հա, որ։ Հա, հա, դե լավ, ես էլ։ Լավ, բայց այդ թզբեխը իմիջին դեմ, ընդհանրապես շոր ունես, նորմալ, կոստյում ա պետք, շոր։ Ապե, դե կոստյումի, այդ հարցն էլ ենք արդեն լուծել, ալալաս, ապե։ Ահա։ Ոնց նայում եմ քու կոստյումը, որ այդ փուչուրա ու քեզ չի սազում, Հասկանալի է։ Ես ուզում եմ տենամ, բայց կարմիր ա կհագնես։ Աղբեր ջան, կներկենք, աղբեր։ Կտանեմ կլորը մոտ կփչեն, ապե, կոստյումը։ Կլորը կփչի։ Բա ինչ կան, աղբեր, աղբերների համար բա ինչ կանի, Հասկանալի է, այդ թզբեխը իմիջին, բայց լավ ա, որ տենց մտնես։ Ում իմիջին, ապե։ Իմիջին ընդհանրապես։ Հա, այդ իմիջը։ Չէ, ընդհանուր իմիջին քո լավ ա, որ այդ թզբեխով մտնես։ Ապե, էսի հասարակ թզբեխ չի, հալալ է, Բա ինչ թզբեխ ա։ Առաջ կտոր, արա, էս Կարմիր։ Առաջ կուլտուրական դեմքը նայում, արա, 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 զղթում, արա, նայում, էս արա, գոնե զապիս արա, արա, այ քոլ, արա։ Ինձ էլ ա, բա, մի քիչ հեռու խոսա, հա, մի քիչ հեռու խոսա։ Այդ էս ինչ թզբեխ ա։ Էսի քաղաքական թզբեխ ա, հալալ ես։ Այսինքն։ Հատուկ թզբեխ ա, անգեր ջան։ Այսինքն։ Էս թզբեխի ամեն մի հատիկը իր քաղաքական կուսակցության անունը ունի, ընկեր Բայց ջան։ ես ինչքան հասկանում եմ, թզբեխի մեկը շար, խեր, Աստված։ Հիմա որ կուսակցությունն ա Աստված, որը խեր, որը շար։ Ալալս, այդի ես, դու մեր Նաիրա Տեր-Կարապետյանը չենք իմանա, որովհետև այդ պահին թզբեխը ում ձեռն ա, ալալս, էն էլ ջոգը մա ով ա խերը, ով ա շարը, ով Աստվածը, ալալս։ Փաստորեն էգզիստենցիալ փիլիսոփայության մեջ շատ, այո։ Ինչից, Քֆուր չկա, էգզիստենցիալ փիլիսոփայություն, այո։ Նաիրա Տեր Կարապետյան, ուրեմն շատ շնորհակալություն, որ այսպես ակտիվ մասնակցեցիք։ Ես գիտեի, որ մենք ընդհանուր լեզու գտնենք, բայց որպես քանի որ մենք ներգրավված ենք, չնայած հələ չի խոսացվել գումարի պահը, ես առաջարկում եմ դաժանիկի նախընտրական որպես իմիջի մասին մի երգ նվիրենք նրան, որպես նախընտրական երգ կարելի է դա համարել, դա դրանով միտինգներ, ամեն ինչ կանենք մենք։ Արա, ոնց ես։ Դե պետք է սկզբից մենք մասնակցենք եւ ասենք, խնդրենք, որ դաժանիկը մեզ վերցնի իր թիմի մեջ, չէ՞, возьми меня с собой. Բայց Դու պրոբլեմ չունե, արա, ցավը տանեմ, սիրում ես դա ամեն, մեկ-մեկ աղջիկ կան, այմ ես ոնց որ ղարի դամալն է, Հիմա ես Չէ, Քյախուր դամեն եմ ես։ Դու ինքն ես, արա, արա, բացավա։ Հիմա երգի մասին ենք խոսում, դաժանիկ, ասում եմ, մի հատ երգը Նաիրան այնպես բանի, որ երգի նվիրի, որ դա մեր լինի մեր բոլորի նախընտրական այսպես երգը։ Դու պրոբլեմ չունես, դաժան ապերը իմացի քեզ արդեն վեգալել է իր թիմը։ Դեռ, դու երգում ես, ես երկուսինս նույնն է, էլի հեռախոսի պահում։ Դե հենց երգի Մոտիկ պահից է։ ընկերներ եք։ Շատ մոտիկ ընկերներ։ Դա մեկը մեր ջահելներից է, էլի։ Թևներից տակ էլ քյապուտին ենք աճեցնում։ Հա, էդ իրանց Գիտես քյապուտին։ ընկերությունն է։ Հասկացա։ Այո։ Մեր լավ ջահելն է, դե մի հատ երգի դաժան ապերը ծապիսանի։ Ծապիսանի, բայց քաղաքում շատ չտարածվի դա։ Ախպերս կարող է, գիտես, Մեր մենք ընդհանուր հեռախոսից գործի բան ենք, թողելու ենք այդ հասցից ինֆորմացիան, ընկեր ջան։ Լսում Դե։ ենք։ Խնդրենք Նաիրա Տեր Կարապետյանն այդ երգը կատարի։ Արա զրկում է, կոմարել եմ ծապիսանում, արա քոլ, արա այ զբոց արա։ Երգը կհնչի կենդանի կատարմամբ։ Դե, Սիրով։ Սիրով։ Արա ռիթմը լսա։ Возьми меня с собой, Дажаник, свой день и час любой. В дорогу дальнюю, в тревогу давнюю возьми меня с собой, Дажан. В дорогу дальнюю, в тревогу давнюю возьми меня с собой, Дажаник. Оглянись среди ночи и дня, оглянись, ты увидишь меня, Дажаник. Это я, это я, это я, любовь твоя. Оглянись среди ночи и дня, Дажаник. Оглянись, ты увидишь меня. Это я, это я, это я, Дажаник. Любовь, Дажаник, любовь твоя. Արա բացավա։ Возьми меня с собой, Дажаник. Աշկա գալում է։ Свой день и час любой, Дажаник. Դու պրոբլեմ Во все, что сбудется и не забудется, возьми меня с собой, Дажаник. Во все, что сбудется и не забудется, возьми меня с собой, Дажаник. Оглянись среди ночи и дня, оглянись, ты увидишь меня, Дажаник. Это я, это я, это я, любовь твоя. Оглянись среди ночи и дня, Дажаник. Оглянись, ты увидишь меня, Дажаник. Это я, это я, это я, любовь, любовь твоя. Արա զրկում եք, արա։ Կապուտի զանգի ոտայ, արա։ Տակար կուշել գաբար, արա։ Արա բացավա։ Оглянись среди ночи и дня, Дажаник. Оглянись, ты увидишь меня, Дажаник. Это я, это я, это я, Дажаник. Любовь, любовь твоя. Բրավո, բրավո, Նաիրա Տեր Կարապետյան, շատ շնորհակալ։ Շնորհակալություն հոյակապ կատարման համար, շատ շնորհակալություն։ Հատուկ դաժանիկի։ Արա, խոսարակ։ Լավ, ես հիմա մի պահ ցանկանամ, որպեսի Արա, մի րոպե, մի րոպե, արա, ոնց դա դու մոզացնում ես, արա։ Նա երգում է, այո։ Արա, տենաց, Մի հատ հիմա խնդրում եմ լռություն տենաց։ Լսենք, էլի, տենանք, էլի, Տենանք զապիս եղավ երգը։ Մի րոպե, էլի։ Ալը մի հատ, մի րոպե ուզում եմ լսեմ, էլի։ Տենանք, էլի, որ արագուց ավարտա, մի րոպե, էլի։ Արա, ինչ լավ ես երգում, էլի, արա։ Արա, ինչ ձերով ես մեռնում, ժողովուրդ, ա։ Զգում ես ինչ մաքուր։ Ձերով, արա, արա, հələ սպասեք, հələ, հələ սպասեք, արա, ջան, հələ լսել եք, ֆրանս Նայրան է լսել, հələ լսի, Ֆրատ Նայրան է լսել, արա։ Բայց մի րոպե։ Ախպեր պրծավ լսի, շուտա, ախպեր, Նայրան է լսի, արա։ Ես մի բան հարցնեմ։ Արա, թողեք սարսնեմ, հետո ես կլսեմ, ախպեր։ Բայց ինչ ձեն ունես։ Մի րոպե, էս այդ երգն էր, որ ինքը երգեց, քո մոտ տենց զապիս եղավ։ Իմ հեռախոսը Գիտես, հետաքրքիր հեռախոս է, ասենք։ Ախպեր, իմ հեռախոսը թույնինգ անում սա։ Ինչ երգ երգամ, ա, մեր ոճի մեջ ա դառնում, արա, մեռնեմ քու, չափալախվեմ են նպատակները։ Լավ, լավ, լավ։ Արա, բացում, արա։ Անցած անգամ նրանք մի քանի բիզնեսներ անում, ուղղակի հետաքրքիր է, ինչ բիզնեսներ ես ձեռնարկել դու հիմա, ասենք, ինչ, այո, բիզնես։ Ոնց մենք բիզնեսմեն ենք։ Ինչ որ, Ախպեր, արա, թույլ արա։ Մենք որ ուզենանք զոնտիկ արտադրենք, անձրև չի գա, ախպեր։ Բայց կողից այնպես մի քանի բան բզբզում ենք, Ինչ, օրինակ, էլի, արտադրություն արա, դրել եք։ Դե, նայ, տես ինչ ա, բուն ենք արտադրում։ Ինչի բուն։ Կռվի բուն, ախպեր։ Կռվի բուն ենք արտադրում։ Հա, իսկ աշխատանքային գործակալություն բան, տենց այդ ուղղությամբ։ Աշխատանքային գործակալություն էլ ունեմ, Նարինե ջան։ Բացեմ, չէ՞։ Նարինեն կոմպլիմենտ է, ես ամուսին շատ լավ է։ Շատ, Ես բան եմ ընդունում աշխատանքի, էլի, ճշտի բանվորներ, գրուշիկներ, ճշտի։ Ասում, ինչ են անում դրանք։ Ինչ են անում, ով որ կարիք ունի, գալ եմ, են տղեկը գրուզիտ են անում, պարսում են, եթում են, ախպեր։ Իսկ սպորտի ուղղությամբ չեք ուզում զարգանալ։ Զբաղվում ենք, բա ոնց են աերոպորտի չամպիոն, քշերները լեզվի գոնկա եմ կազմակերպում։ Ո՞վ է առաջատարը։ Առաջատարը զրկումիկս ա։ Եվ որպես առաջատար դեղին ա հագնում։ Չէ, ախպեր, դեղին հագել էր ժամանակին, էն է դեղից հեռու պահենք, ախպեր, ջահել տղա են, Հասկանալի է։ ախպեր, կյանքը կորցանի, մանավանդ հեսա քաղաքական պահերով պիտի օգնի ինձ, Իսկ մի հատ նորմալ արտադրություն ունեք։ Արտադրություն ունենք, ախպեր ջան, քթի արտադրություն ունենք։ Քիթ եք արտադրում։ Չէ, ախպեր, մեկ-մեկ հիվանդ էլ ենք գնում։ Հա։ Էն փոշկիդ քարեն ու ավազալը մնում, հա։ Հա, մնում ա։ Հալալս, դե բան անենք, էլ են դաշից գործերը կիսատ ա մնացել, վաղը մի հատ ավտո ղրկեմ, ղրկեմ, էլի։ Դե ասա զանգեն տանն եմ, ես, Լավ, հալալս, նստեք։ բարի ձեզ։ Բարի ձեզ։ Յա։ Մեր քորիկների դեմքը նրանցից ծանոթ ա, հալալս։ Քորիկներ ջան, մենք կարող ա մեր զղկումի կենց օջախը մենք հանդիպենք, հա? Չէ։ Տատու ատա մատիկի կապակցությամբ։ Մի րոպե, զղկումիկի տատիկը նոր ա ատամ հանում։ Չէ, ամ ջան, թազա պրոթեզի մաղարիշն ենք խմում, աբա։ Չէ, շիկերն են։ Այգոն մեր հեռուստադիտողները, Նույնիսկ այո։ Չէ, Դաշան, շիկերն են մեր ճանաչված եւ սիրված խումբը, տեսել ես, լսել ես։ Հա, բա ճանաչեցի, բա ոնց, մեր Շաքյարն են, բա ոնց։ Շիկերը։ Հա, դե Շաքյարը, էլի։ Լավ, քաղցր է, եկեք ընդունենք այդ որպես կոմպլիմենտ։ Լսել ես իրենց երգերից ինչ-որ բան։ Լսել եմ, բա ոչ չեմ լսել, հալալս, գիտեք, քորիկներ ջան, ձեր եմ որ երգն եմ սիրում։ Որը։ Նամանավանդ, էն որ սուշնյակ ենք գալը մեն, էն որ բանը, մի հատ երգ ունեք, էն որ արի մեռնեմ քեզի, ձեռի թասով ջուր տո մեզի, ես եկել եմ լաշելն է, սիրով սրտով թաշել է։ Բայց այդ իրանց երգը չէ, այդ քույր Արշակյանների երգն է։ Հա, ոչինչ, բոլորն էլ մեր քույրերն են, Շաքյաններն են մեր քույրերը, Արշակյաններն էլ են մեր քույրերը, մենք էլ իրանց Եղբայրներն ենք, այո։ Այո, մենք բոլորս քույրեր և եղբայրներ ենք։ Այո, բոլորս, այո, դաժանիկի վկաները։ Ինչ կա, չկա Հայաթում, վերջերս չենք հանդիպել։ Կարող եք 6-ից խմել։ Սաղ նույն ձև էլի, ամ ջան, ալալա, սրա սաղ նույն ձևն ա, ապը, ընկած են հետևներիցս, ապը։ Դարել ենք սաղ քուչի աշկի Հովհաննես Թումանյան ախպեր, արա։ Դարել ենք շենքի Բադրջանովի գրեն, ալալա, սարա։ Ով ինչ անի մեզ են փակը, մեզ են զակատանեմ, ապը։ Ինչ ա եղել, ինչ ա եղել։ Դե ինչ ինչ ալե, ախպեր ջան, արա։ Հարևանի թրաշը չի գալեմ, ախպեր, ասում են դու ես մեղավոր, դու ես հուշտարը, դու ես վախցրը, չի գալեմ, ախպեր ջան, արա։ Էս մեր հարևանի մարդը, դե մի մեծ մարդ ա, էլ չի կարում, էլի, հասկանում ես, էլ չի կարում, ասում են դու ես մեղավոր, ալալս որ չի կարում։ Դերձակ մարդ էր, դու կարեր, էլի, հետո կարեր, ապե։ Ով էր իրան ասում, կարար, կարեր, չկարար, չկարեր, կարակ կերեք, չեք կարա, չեք կերեք, ախպեր, դե, մի այդքան բան արա։ Էլ ինչ ա եղել։ Էլ ինչ ինչ ա եղել, ախպեր, հարևանի գեմառան դուրս ա գալի, ալալս։ Ասում են դու ես մեղավոր, դա սաղորը դրսերն ա, ախպեր, նենց ես արա, դրսից ներս չի գալ, ախպեր, ես ինչ անեմ, ալալս արա, անգետ ջան։ Պարզ է, պարզ է։ Էլ մեր հարևանի հարսի ճաշը համով չի, ասում են դու ես համը հանեմ։ Արա ես էլ ինչ անեմ, ալալ ջան, արա, անգետ ջան, արա։ Պարզ է։ Արա անգետ ջան, արա, էլ մեր երրորդ հարկի դուք էլ լսեք, Շաքեր ջան։ Շիկեր։ Էլ մեր, դե Շաքեր, էլի, էլ մեր երրորդ հարկի հարսի բան են, ասեցի ճաշի մամեն։ Չէ։ Ասեցի, ոնց չասեցի, ախպեր, երրորդ հարկի Աշոտը բանը, իրեք հատ բարձով ա սիրում քնել, ասում են դու ես բարձը էդ հարիկը։ Լավ։ Աբա ես ա քեզի բան արա, կարող ա գիտեք, վազայինք սեղանին դրած ենք արա։ Մոռանում են, էլի, մոռանում են։ Մոռանում են, բա մոռանում են, բա ինչ են անում, ախպեր ջան, արա, սաղ մոռանում են, ախպեր ջան, արա։ Անենց ալել ջան, կիսվեմ, էլի, մեռնեմ քե։ Ասեմ, էլի։ Ախպեր, կայֆ ենք ըլնում, վախում ենք ասենք կայֆ ենք, ախպեր, կբռնեն տանենք, լոմկա ենք ըլնում, վախում ենք ասենք լոմկա, որ իմանա լոմկա, կբռնեն կտանեն, Հասկանալի է, տուֆկա լոմը իմալ, կբռնեն կտանեն, կփակեն, ախպեր ջան, զակատ կանենք, արա։ Սաղի սոված ստամոքսը մեր վրա է կրկռում, հալալ է, սարա, խիետի ո՞ր ձևն է, բայց մոռանում են, մոռանում են, ախպեր ջան, որ Արտուրի մազերը սպիտակում էր, ես եմ գնացել սպիտակից, բերե, ախպեր, համոզե, բերե, մաշնանին փողերը բենզինը լցել եմ, հալալս։ Մոռանում են, ախպեր ջան, որ հարևանի հարսը չէր կարում ազատվեր, ես եմ խոսացել, որ գցել են ամունիստի տակ, մեկ երրորդով ազատել են։ Հիշում եմ, ես այդ հիշում եմ, դու արեցիր այդ։ Այո։ Արանգել ջան, արանց մեր մեջ ասեմ, Շաքեր ջան, դուք էլ լսեք, էլի։ Դոլարի կուրսը ընկել էր, այս տղենը տարե բժիշկների մոտ թաքուն, որ մարդ չիմանա խայտառակ չլինի։ Հա, այդ հասկանալի է, լավ, հասկանալի է։ Ախպեր ջան, արա։ Պարզ է, պարզ է։ Արա, էն մեր են փուչուր Վիլենչիկի կոշիկները հագել էին, այս տղենը, այս անձնավորությունը, ավե, գնացել հետները խոսացի, ասել ամոթ արա, մի հոգու կոշիկ եք, արա, որ դուք իրար հետ հագնում եք, ձեզի կտարորեն ու կտարորեն, արա։ Հասկանալի է, իսկ թաղայինի հետ ինչ հարաբերություն։ Դրա անունը չտաս, արա, մեր Շաքերը ստեին, թե չէ մի կասեի, հա։ Ախպեր, երբ տնում ասում է, դաժանիկ, դու երբ ես դզվելու, արա, ասի, տո կանգատ ոտերը դզվի, արա, այդ Թիֆլիսի պոեզ, արա, արա, ջոկում ես, արա, ամեն անգամ, արա, հալալ ես, արա։ Շարունակենք մեր զրույցը, իսկ Հայաթում ինչ կա, թազը ղալմաղալ, Չէ, աբջան, Հայաթում ինչ կա, էլի, ոնց որ միշտ լրվցրած է, էլի։ Վերջը, Ինչ կա, դե, տունից լրվցրել էի, ասի հոգնած կլնեմ, անեմ ինձ դուրս մի քիչ ման տամ, էլի։ Բան արի, հալալ ես։ Հագցրի ինձ սիրուն, նստեցրի լիֆտ, իջեցրի դուրս, ապա։ Արա անգեր։ Պատեստից դուրս եկա, մի հատ անես բան տեսա, մազերս Վարդան Օսկանյան կային։ Այսինքն Բիզ-բիզ էլի ախպեր։ Արա մեկը, անգեր, նագլի եկել էր, մեր զղկումիկի մաշնի առաջ գարաժ էր կայնեցրել, ախպեր։ Ուզում ես ասես գարաժի առաջ մեքենան էր կանգնել։ Չէ, հալալ ես, ոնց ուզում եմ, հենց էլ ասեցի, մեր զղկումիկի մաշնի առաջ մտ անծանոթ գարաժ էին կայնեցրել, Շաքեր ջան, Արա ախպեր շոխուր արեցի, ասի, արա, էս ումն է էս գարաժը, արա, ոչ եմ ձեզ չանեն, ապա, գնացի քացով մացով տվի էս գարաժի դռներին, որ տերը իշնի, էլի, ախպեր, սիգնալիզացիան դրան։ Վերջապ է։ Իջավ տերը։ Իջավ, որը մի հատ պինցետ գյադա էր, արա, ասես, ինչ ասես կայնավ դեմը, հա, ախպեր ջան, արա։ Ասես գիտես ինչ, ասես ջեռները ձեբն էր դրե։ Ջեռները ձեբը։ Դե ձեռները ջեբ, էլի։ Ձեռները ջեբը, հա։ Արա, ու ամենավատը գիտես որն է։ Փամոնով ծուչիկ էր անում։ Ի փամոնով ծուչիկ։ Դե ծամոնով բուչիկ էր անում։ Բուչիկ էր։ Մի այ քեզի բան։ Հետո ինչ եղավ։ Արա ասեցի, լսի, արա, այս գարաժը տար ուրիշ տեղ կայնեցրու, այ Էդգար Ռյազանով, արա։ Լսում ես։ Ասի լսում ես, արա, ու գնա քեզ մի տեղ մի հատ ուսուլով թաքուն չափալախի հետ արի, թե չէ որ ես վրովդ անցա, տնեցիկդ ոտերիդ հոտից կջոգեն որ դու ես, արա։ Լավ։ Ջոգում ես, արա, ասի այ մոցակի տեգնակլոնց, արա։ Լավ, լավ, լավ։ Եկել են դե գարաժ մարաժ ա կայնեցնում, արա։ Է, ու ինչ դա կռիվ եղավ, հա, ձեզ։ Չէ, ամ ջան, ես ինչ ես ասում, Շաքյարի մոտ մի ուրիշ տպավորություն կթողեմ։ Այդ թեմաները վաղուց չկա, ապեր, դալշը չտվի։ Բան արի, մինչև ես մի երկու բառ հետը զրուցեցի, մինչև քաշս մի 400-450 գրամ ավելացավ, մեկ էլ սկսեցի նագլի շոքել։ Այսինքն ոնց քաշդ մի 450 գրամ ավելացավ ու սկսեցիր շոքել։ Ապե, դե այդ պինցետի ոսկեղենը մի այդքան կլներ, էլի, 400-450 գրամ, արա դրա կուրտքեն էլ, արա, վայտի ուտի պլոնի են ասում, ինչ են ասում, բես Հասկանալի է։ Ուրիշ եկող գնացող չի եղել։ Եղել ա, ապե, բա ոնց եկել ջան։ Մեկը եկել ա, մի հատ բորջուրի տղա արա, եկել ա, սենց անում, արա։ Ասում ա, ես ձեր թաղում ուզում եմ իմ թեկնածությունս դնեմ։ Արա, ասի, տո գնա դու կոֆե դիր, արա։ Մեր թաղում դնող վեգալողները մենք ենք, արա։ Այ ուզբեկի վիզ, արա։ Ասի, ով ես դու, արա։ Բայց ասել եմ, հատ ջոգեմ ես ռոմանտիկ ուխտը ինչ է, էլի ուզում։ Ասել է, չէ, չէ, ոնց լսեմ, արա։ Ինչ է, ինչ առաջարկներ էր անում։ Ոնց ա Թեկնածուն անում, ա ուզեցել։ Հալա, լս, լս, ինչ ասում։ Ասում ա, ես ձեր քուչեն ասֆալտ կանեմ։ Փա, փա, արա, ասի, ում ասֆալտ կանես, արա։ Այդ ո՞ր ասֆալտ կանես, արա, ասեցի, մենք ենք սաղին կատոկամ։ Արա, այ, մենք ասեի, հա, որ Շաքարը Մի քիչ զսպի քեզ, հա, մի քիչ զսպի քեզ։ Ուրիշ ինչ առաջարկներ արեց նա ընտրելու համար։ Աբե, սենց անեմ, բա ես ձեր բակը կլուսավորեմ, բա, արա, ասում եմ, խո մեր քուչում մութ մոմենտներ կան, արա, բա, մեր քուչում չի կարա մութ մոմենտ լինի, արա, փախի մտի խուցը տայ Գրիգորի Լուսավորիչ, արա, ու вообще, կամաց խոսա, այ մալախով, չես տենում քուչում այսքան քնած մաշնա կա, արա։ Դու դերան է, արա, եկել անդե կուրաժի տա, արա, Լավ, արա։ իսկ երեխաների համար առաջարկ արեց ինչ-որ։ Արեց, Որտեվ ասում ա, ընտրություններ- լսում եք, Շաքար ջան։ Շատ ու շատ։ Կարող ա ձեզ հետաքրքիր չի։ Հետաքրքիր է, հետաքրքիր։ Սովորեք, կյանքում սս բաներ էլ ա պետք, հա։ Արա, մոզեսում եմ, արա, Լավ, լավ, լավ։ գիտես, արա։ Ինչ է, երեխաների համար ինչ առաջարկեց։ Ասում ա, ես ձեր քուչեմ հալալ ես, ասում ա, խաղա հրապարակ կսարքեմ, արա, ասի, այ տղա, դու այդ որտե ես ուզում խաղեր տաս, արա, այս քաղաքում մի հատ հրապարակ կա, տենց ա խաղերը տալում, արա։ Մեր քուչում խաղա հրապարակ պետք չի, փախար ըստից, արա, փախար ըստից, Իսկ արա։ հետաքրքիր է, Դաժանիկ, ավելի կոնկրետ առաջարկներ չարեց նա։ Դե բան արեց, ասեց, բնակիչներին փող կբաժանեմ, ես էլ ասեցի, տատուս սարքած քյալամով տոլմա։ Մի րոպե, բնակիչներին փող բաժանելն ու տատիկից սարքած քյալամով տոլմեն ինչ կապ ունեին իրար հետ։ Ախպեր, դե հազիվ մի հատ լավ բան ասեց, հազիվ մի հատ լավ բան էլ ես ասեմ։ Հասկանալի է։ Լավ, ես ճշտեմ, ես երկու հարց ներողություն եմ խնդրում ձեզանից, բիզնես վերջի անգամ մենք դուք պատմեցիք ձեր բիզնեսի մասին, են որ այ Շաքար ջան, լսեք, կյանքում պետք կգա։ Հա։ Բան եմ ասում։ Այո, պետք կգա անպայման, ինչ բիզնեսներ եք ձեռնարկում։ Վերջի անգամ անհաջողության մատնվեց ծիծաղ կոշիկի սերմի հետ կապված։ Գիտեք, դուք էլ լսած կլինեք, ախպեր ջան, դե գիտեք, հալը լսել, հարազատ ջան, իմ զակումիկի ճակատին գրած չի, ապե, խզբզած ոնց որ էլ ապե, մենք որ որոշենք լամպուշկա արտադրենք, մոթը չի ընկնի, ապե, արա, արա, ջոգում եք, չէ, Բայց դուք, բայց էլ չէ հումորն է։ Հա, ունես, Կվեն եմ խաղացել։ Բայց այդ քո հումորն է, թե վերցրել ես, ստացել ես ինչ-որ մեկից։ Ա, ապեր, դե չէ, դա իմն է։ Հա։ Սպուտնիկ ես։ Սպուտնիկ ես նայում։ Չէ, Սպուտնիկ էի քշում վախտին, տեն թեթանի ոնեի։ Արա, պոզոսնում եմ։ Լավ, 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 լավ։ Դու ասա ինչ բիզնես ձեռնարկեցիք, եկել է հետաքրքիր մեր հյուրերին, ինչ բիզնես, ինչ որ բիզնես ձեռնարկեցիք, դուք ձեռներ ծալած Աբա ոնց, լսեք, դուք Դուք էլ ունենց բաներ, չնայած դու ականջիդ երկու հատ մեծ օղ ունես, բայց վատ չի էլի, էլի։ Լավ, լսում եմ։ Բանը, վերջը, ապորս ասեմ, ես ու զղկումիկս, մի օր նստենք քեբիր արենք։ Հետո։ Հետո կերանք էդ քեբիրը։ Հետո։ Հետո ալալս, որոշենք, որ պիտի նակոլքի ցեխ դնենք։ Նակոլքի ցեխ։ Հա, ասում են էդի լավ ա։ Վերջը Դուբայից ղրկենք նակոլքի ապարատը բերենք։ Ասենք հենց այդ ցեխը մեր քուչենը կդնենք։ Ջահելերի ղրկենք կողի քուչից մի հատ բուդկա վիզ դրեն, ապե, ասենք այդ ցեխը հենց դե կդնենք։ Արա, բայց մեր շենքում, Շաքյար ջան, լսում եք, չէ՞։ Հա, լսում են, ինչ։ Մեր շենքում, ախպեր, մեր երկու հատ այնպես լավ կրթված, մրթված ջահել ջուր կան, էլի, ասում են, ապե, մեր նակոլքին այնպես մոդա չի, հիմի էդի տատու է։ Տատու, հա, տատու է կոչվում։ Դե ասի, տատու, տատու։ Հենց այդտենց էլ անունը դրին։ Ոնց։ Զղկումիկի նոեմզար տատու օբյեկտը։ Անեցեք։ Իսկ հետաքրքիր, իսկ ո՞վ է աշխատացնում։ Դուք եք չարչարում, դուք եք այդ գործը անում։ Ամուսնացած պարավո։ Ինչ կապ ունի ձեր աշխատելը ամուսնացած պարավո, որ ասում։ Ամժան, դու մի հատ անկապ բան ասիր, ես մի հատ անկապ բան է ես ասում, ախպեր։ Ուրեմն ոնց ջոգում է, մենք կարող ենք դենց աշխատենք, Հասկանալի է։ Ո՞վ է աշխատում, ո՞վ է աշխատացնում։ Մեր քուչի լավ ջահելներից է, մեր քյափը8-ը։ Ինչի՞ եք անունը դրել քյափը8։ Ախպեր, դե փուչուր վաղտվանից ունենց կոլոտ, մոլոտ, քառակուսի գլխով ունենց կարմիր թշերով երեխա, այդպես քյափը8 ասում, դե տենց էլ մնաց, էլի, Ինչ տիպի կլիենտներ են գալիս ձեր այդ Նոյեմզար տատու սենթրը, կարելի է այդպես ասել։ Աբե, դե տարբեր տիպի, տարբեր ջուրի մարդիկ են գալու, աբե, տարբեր ֆրուկտի ջրեր են մտնում, աբե, մեր օբյեկտը։ Վերջը, այն օրը մեկը եկել, ա, բացի ասում է, սպորտիս կողքը մի հատ գալյա խփի։ Գալյա։ Խփեն, կարա, նայում եմ, Պորտուգալիա, աբե, բացել, արա, արա, շկտորել, արա։ Դաշնիկ, իսկ եղել են մարդիկ, որ ուզեցել են կենդաններ, չէ՞։ Կարծեմ տես կենդաններ են ուզում, հա, չէ, կենդաններ, որ տատու Կար, անեն։ տենց մեկը եկավ, ասում, աբե, կարաք մեջքից փիղ նկարել։ Փիղ։ Հա։ Հա, տղա էր։ Հա, վերջը նկարեց, քյափութը սիսպալնա տարել, աբե։ Մենք էլ ջոգանք, ասի, փողը չի ուզում տա։ Արա բռնենք մի 30 սանտիմ ներքև մի հատ մուգ նկարենք, Լավ, լավ։ աբե, ճամփից, աբե։ Հասկանալի է, լավ։ Իսկ աչոտով, նոր շեշտեցիք, աչոտով նակոլկաներ խփում եք։ Ա, դե աչոտով նակոլկեն այդ է ասում, էլի, որ էդի ամեն մեկի խելքի բան չի, Հասկանալի է, ալալս, բայց դե որ խփում են ապա, իրանք էլ դրա աչոտը պիտի տան, տենց էլ անում, բա ոնց, այն օրը մեկը եկավ, բա ասում, աչոտով նակոլկա եմ ուզում, հարկայինում հաշվապահ էր աշխատում։ Վերջը քյափութս մեջքին դրեց, սաղ եռամսյակի աչոտը իրա բալանսներով բանը կպցրեց գնաց, ապա։ Ոչ էր, ապա։ Իսկ աղջիկ կին կլիենտներ լինում են ձեր մոտ, աղջիկ կին։ Ա, Շաքյարից լավը չլիներ։ Ա, լավը չեն։ Դե ցավոտ են, շատ սիրում են, որ ախպեր, արա, նենց էլ նստել Այսօր դու բավականին համարձակ ես։ Ընդհանրապես որ կին աղջիկ հյուր ենք ունենում, մի քիչ ինքը քաշվում է, այսօր երևի ավելի համարձակ է, լավ։ Այսօր շատ Այո, լավ, կաշկանդված է։ հետաքրքիր է։ Այսօր մի քիչ տենց համեստի մեջ եմ, էլի։ Արա։ Աղջիկ հյուրեր ունենում եք դաժան։ Ավեր չէ, արա, հյուրեր թե կլիենտներ, ախպեր։ Կլիենտ, որ հյուր են գալիս, ձեր մոտ ասում են կլիենտ եք։ Հա, վերջը եկավ այն օրը տենց մի հատ աղջիկ եկավ, ասեց, բա ուզում եմ անենց խփեք, որ սենց սաղ ծաղիկներ են լի վրես, ունենց բնականին շատ մոտիկ։ Ապա դե քյափութին ասի, գլխից խփեց, ապա։ Հետո? Երկու օր հետո գնացինք թաղմանը, ապա, բնական ծաղիկներ էր, ապա։ Ոնց որ ինքը ուզում էր, ապա, կլիենտի ասածը, մեր համար օրենք, ապա, ոնց են ասում, կլիենտ всегда պարավ։ Պռավ։ Դե վերջը, բրավո։ Հասկանալի է, կլիենտի մասին մտածում եք։ Իսկ երկու հարցեր տամ, ինձ թվում է շատ հետաքրքիր է։ Ուրեմն ուրիշ բիզնեսներ կողից չեք աշխատացնում, որտեղ հիմնականը տատուն է, հասկացա։ Անում ենք, բա ոնց չենք անում, ամժան։ Ալալս, դենս մանր մունը ծախսերի համար էլ է պետք, էլի։ Պիվի համար, չպիվի Չպիվի համար, հասկանալի է։ Հասկացա։ Լավ, ուրիշ ինչ բիզնեսներ կողքից։ Վերջ, ապե, բան էինք անում, մի մոմենտ ճկոտի եղունգ երկարցնելու ցեխ էինք դրել, թզբեխի թել էինք արտադրում։ Օրիգինալ, հա։ Հա, բան էինք արտադրում, դագաղի կռիչքի տակ դնելու թերթ։ Էդն էլ սև թաղում գնալու բենզին էինք տալի։ Բան էինք արտադրում, բան էինք թխում, ավելի ճիշտ։ Հարսանիքի ուսին գցելու լավաշ էինք Հա, հատուկ լավաշներ, Բա ոնց, էդի հատուկ լավաշներ, բա ոնց։ Իսկ յուրահատուկ բիզնես որևէ կար։ Կար, դες մի հատ յուրահատուկ, նախ ասեմ, որ ներկրումով ներմուծել եք ինչ-որ ապրանք։ Հա, ոնց բերել ենք ապրանքներ, գյուղից տնական աղջիկ էինք բերում։ Հա, հասկանալի է։ Վերջը, այնպես։ Իսկ յուրահատուկ բիզնես։ Կա, յուրահատուկ էլ կա, հատուկ տղեկի համար տենց մի հատ բիզնես ենք մոգոնել, մոգոմաշը, բան ենք արտադրում։ Պորտի մեջի մայքի բամբակ, ապե։ Էդի ո՞րն է։ Մտում չես իմանալ, Էդ ինչի համար է, հա, գիտեմ ինչի։ Շատ իրան միամիտ։ Ինչի համար էիք արտադրում դա։ Ապե դե տղա են, մի մեկի են այդ շատ անգամ, ապե ուշադիր չեն ելնում, պորտի մեջի բամբակը կորցնում են։ Բանից են դարձել, ապե, հետո գալիս են, գալիս են տունը շուխուր ժամոթը, ապե, նենց եկան, նենց մոմենտներ կանեք, բան, դրա համար մի ապե, արտադրում ենք էդի, Շաքար ջան։ Գալիս են, վերցնում են։ Որ կորցնում են, գալիս են, սիրում վերցնում են, ապե, իրանց մայքի գույնի հետ բռնոսում ենք, շպցնում ենք, այդ մատուն, ապե, ու կանեկը մի հատ ստուգումների համար նայում ա, բայց թե նմա բամբակը տունն ա, ապե ջան, բամբակը պորտինն ա, սիրանը ծառին ա, ապե, ամեն ինչ նորմալ ա, ապե, ու գլավնե սիվո պագոդը դոմի, ապե։ Այո, բրավո։ Դու երաժշտություն սիրում ես, ինչի երգ ես սիրում։ Կարող է ձեր նմանես, բառերը տեղը հասցնում են, բան եմ։ Երազանքներիս բառիկ քեռի, քեզ խնդրում ենք մեր երազը վարդ ու կատարի, լավ ապերներին, լավ ապերներին, նոր կայֆեր, պարկերի։ Բարև գայշնիկների մոտ, իրա հոր անուն ազգանունով բերբեր չթռնող լավերին։ Բարև, հալալ եք։ Բարև, Դաժանիկ։ Նստեք, խնդրեմ։ Սյուզին, այո։ Գոբար, ճնշումը իջավ, թե էլ վատ եղանակի պատճառով ապազդանի ա տալը։ Չէ, նորմալ է, չէ, շնորհակալություն, առողջական։ Իրոք էլ է, մեր քուրիկի դեմքը ինձ ծանոթ է։ Քուրս, մենք կարող ա մեր զղկումի կենց օջախում ենք հանդիպել։ Չէ։ Չէ, մի ասա մի անգամից չէ, էն իրա տատու ազատվելու կապակցությամբ։ Չէ, իսկ մի րոպե, զղկումի տատը ինչի ա ազատվել, նստած էր։ Չէ, ցավը տանեմ, ապեր, բալիկ ունեցավ, ընկեր ջան, բա չես ասա, մեր զղկումիկը հոպար ունեցավ։ Հենուրը տունը քնած է։ Առավոտ քշիրանա ժամը 12:30-ի յաներ, ապե, մեկը նագլի եկել ա կանել ա մեր հայաթը, ապե։ Բորու ջագաժնիկը բացել ա։ Բորու ջագաժնիկը, Ջորու բագաժնիկը, Ջորու բագաժնիկը։ Ու նագլի կայնե գոռում ա, ապե, ծառը սմերուկ, ապե, ծառը սմերուկ, ապե։ Ծառը սմերուկը, ո՞րն է։ Դե սառը ձմերուկ, Սառը ձմերուկ, հա, Այդ հետո։ պահին, ապե, ամպրոպը որոտած, արթնացա երազից, ապե, սպասեցի, դու չկայիր, մենակով իջա, ապե։ Բա ինչ արեցիք։ Ապերի չէ, քուրս քեզ էլ ասեմ, երկու բառ սիրուն զրուցեցի հետը, հասկացավ, ապե։ Վերջում էլ մի հատ սպիտակ տաքսի կանչեցի, ապե, ու ճամփեցի, ապե։ Ներողություն, էլի, սպիտակ տաքսին ո՞րն է, այդ ո՞ր սերվիս ես զանգել։ Ապե չեմ անում, հալալ ես։ Այդ կարճ համար էր, զանգեցի սպիտակը նենց մեծոտ տաքսի է, կա վրեն էլ բաբաթին կարմիր խաչ էր նկարած, ապե, չեմ անում։ Էլ ինչ անում, դարել ենք քուչի բավության կոխազը, ապե։ Ինչ։ Խաղաղության նոխազը, հա, вообще տենց էլի, ընկեր ջան, հա։ Ինչ Արա, ապե, ասեմ, դու սաղ էլ իմանան, ապե։ Արա, ախպեր ջան, շենքի լիֆտը չի աշխատում, ինձ են մեղադրում, ապե։ Եթե իրեն աշխատանք գտնի, ապե, չի կարում չարի, թե Ռուսաստան ախպոր մոտ, ապե։ Լիֆտը։ Հա, հարևանի պարկետը ուռում ա, ինձ են տանում դիսպանսեր ստուգելու, ախպեր, արա, ես ինչ մեղավոր եմ, արա, ախպեր։ Արա, ընկեր ջան, շենքի տրուբեն ծակվում ա, առաջինը իմ անունն ա տալեմ, ապե, արա, ընկեր ջան, խետի որ ձևն ա, ընկեր։ Լոշտը ջրծաղիկ էր տարե, գցին վրես, ասին դու ես տարե, ապե, 5 սուտկա տարան փագին, ապե։ Մոհեդու, ապե։ Իսկ լավ բան է։ Մոռացել են, որ էս տղեն էր, որ գառնիկին կոշիկները նեղում էին, ես եմ գնացել դարձել ուլադի տարե, էդները խոսացել եմ, հանգիստ են թողել, ապե։ Թաղայինի հետ ոնց է հարաբերություն։ Օլա, մեր քուրիկը ստյա, թե չէ մի ասել է, հալալ է։ Դե թաղայինը, ապե, վեշնի տենում եմ, ընկե։ Արա ախպեր, ասում ա, դու երբ ես թռնելու։ Դու ասի, արա կնկատ փակած Բադրջանի իկրեն թռնի, արա այ Ալլա Պուգաչովը, արա։ Արա, Բա ոնց կլիներ, անգեր ջան, դրա համար էլի շքամ աբիդի չի, շքամ դասադի ախ։ Բայց արի ձեռներս դնենք խղճներիս ու ասենք, որ դու էլ տենց մի հրեշտակ չես այնուամենայնիվ, էլի։ Անգեր, հասկացանք, ես է գիտեմ, հալալ է, ախպեր ջան, դու որտեղ ես տեսել քառվեց ռազմեր կոշիկ հագնող զեյթունցի հրեշտակ, ախպեր։ Զեյթունցի հրեշտակ։ Այդպես չի, բայց դե դա չի նշանակում, էլի, սիրելի բարեկամներ, արա, էլ ոնց ասեմ, որ մենք էլ այնց վրոդի բան ենք, հա, այնց քաղաքում ազատ մնացած հողատարածք ենք, որ ով ինչ ուզի կարա վրներս սարքի, ինգեր ջան, այդպես չի, էլի, ախպերս, արա, մենք հո բան չենք արա, ախպեր։ Որևէ աշխատանք կտի շրջապատ ունես, բիզնեսով զբաղվի, բիզնեսմեն։ Այդ հարցով մտածել ենք արդեն, ընկեր։ Բան եմ արել, ագին պարտքեր մարդկերի տակ եմ դաժը։ Եկան ներդրում եմ արեմ 3-4 հազար դրամի, գիտես, փող եմ դրել գործի մեջ, ընկեր Ինչ ջան։ բիզնես եք անելու։ Ապե Լիբանանից թզբեխի փոշի ենք բերում։ Լավ է, Հա, նորմալ է։ հա։ Երաժշտություն սիրում ես, Սյուզի երգերը սիրում ես։ Վայ, բա էդի հարցը որ տալ եմ ես, ընկեր։ Երաժշտություն։ Ես երբ որ աշխարհի կյանքի մեջ եմ ապրում, երբ որ հողի վրա եմ, Սյուզի երգերն եմ սիրում։ Բայց այն որ հողից կտրված ենք, մի քիչ օդերում ենք, Ինչ ես լսում։ Մոցարտ եմ սիրում։ Մոցարտ։ Հա, Մոցարտ։ Ա, երևի լավ կոմպոզիտոր է, լավ։ Չէ, ապե, լավ կոնֆետ ա, որ կիշտա ա, բացում ա, անես թզեմ ա, ապե։ Պատմի դե, պատմի, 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 տեսնենք ոնց ես Յա, պատմի։ հալալս, կարող եմ մի հատ է թուղթ ու գրիչ դեմ տաս, ասես գրի, ապե։ Չէ, դժվար։ Էս այդ բաներ ասում, քուրս մեկ-մեկ գիտե, որ ես Էս այդ կաբինետը չի, լավ։ Ինչ կա Հայաթում, Հայաթում Դե, ինչ կա, Հայաթում ինչ կա, աբջան, դե ինչ պետք է լինի Հայաթում, ապ, սաղ նույն ձև, այն օրը իրիկնեց տունը ինձ լրբացրել է, ապը, մի քիչ ջոգի որ հոգնած կլնեմ, ասեցի ինձ մի հատ հանեմ դուս ման տամ մաքուր օդին, ապեր ինձ հանի դուս, ինձ ման է տալի ինձ, ապը ինձ սեմուշկա չրթցրեցի, պիվա խմցրեցի, ապը, մեկ է ջոգ եմ, ապը, մեկ է եկել ա քուչեն կայնել, ապը, մաշնի բռները դացել ա, Ինչ։ Դե դռները բացել ա, էլի։ Գամը զլել ա, Ինչ։ Դե մագը զլել ա, էլի, ու ցկը դկը, ցկը դկը։ Ցկը դկը։ Դե դկը ցկը, էլի, դկը ցկը, այո։ Ա դե, ապե, գարունը տվեց գլխիս, ապե։ Հալալը, սենց նայ ասի, արա, այ ջայլ, հլա մոտ արի կամաց, կամաց, մոտ արի կամաց, կամաց։ Թե չէ որ ես եկա, տե կջոգես, թե այդ մաշնիդ գլուշիդ էլ ինչքան մեծ ա ու անհարմար, այ ձեռի շինած։ Պարզ է։ Վերջ, ապե, այտենց, Ու փաստորեն կռիվ ղալմաղալ արեցիր, ոնց որ Ամժան, ապե, այդ մակարդակը չկա, այդ պահերը արդեն չկա, մեռնեմ ջանիդ, մեր քուրը ինչ կմտածի, ցավոտ։ Ռուզան Ավետիքյան ճանաչված և սիրված Վերջ, Ռուզան Ավետիքյան քորիկը, իրա ցավոտ անեմ ես, դու պրոբլեմ չունես։ Լավ, ինչ արեցիր։ Վերջ, ախպեր, մոտիկացա, երկու բառ զրուցեցի, ապե, մինչև ծնունդս եկավ։ Այսինքն ոնց ծնունդդ եկավ։ Ապե, վերջում հանեց մագը ու բանտաժները դաժան ապորը նվեր տվեց, ապե։ Ծնունդդ այդպես եկավ, լավ։ Ապե, այդպես էլ է։ Պարզ է, հասկանալի է, հասկանալի է։ Շենքից ինչ կա։ Արա շենքի անունը Մետո, ապե։ Ինչի՞։ Մետո, ընկեր ջան, դարել ենք շենքի վիշիլկեն, ապե։ Այսինքն։ Արա ով ինչ ունի, ուզում է կախի մեր վրեն, ընկեր, արա։ Այսինքն ինչ ա եղել։ Արա հալալս, ախպեր, արա կաբելը խփում ա, ասում են դու ես խփել, ապե, արա։ Շենքը մեկը բեղ ա պահեմ, գալիս են մեր տունն են օբիսկ անում, ապե, ասում են ուր ես պահել, խի ես պահել, ոնց ես պահել, ապե։ Պարզ է։ Չեմ ջոգում, ընկեր ջան, ախպեր, արա։ Այդ մեկի քիթը վազում ա, ասում են քեզնից ա փախնեմ, ախպեր, դու ես վախցրել, ընկեր ջան, արա։ Արա ամենաապետի գիտես որն ա, ապե, լիֆտը մնում ա, ասում են հերը դու ես, ապե։ Ոնց կլինի դες, ընկեր ջան, բայց մոռանում են, ամժան, մոռանում են, որ էս տղեն էր, որ հարևանի զալեն տարել էին, ես եմ գնացել վազ վրա տարել, ապե, ապա ոնց, ապե, որ Գուրգեն սիրտը կայնել էր, էս տղեն ա տարել, աթոռը տվի, ասել ա նստի, հոպարի սիրտ, ապե։ Մոռացել են, որ Արտուշի կոստյումը փոքր էր, այս տղեն ա քուչում ասել, որ բան չասեն, չնեղացնեն, մինչև չմեծանա, իրա հարցերը չլուծի, ապե։ Ատենց հալալ ես, դու էլ ասում ես։ Գիտես ինչ, երևի փոքրուց դաստիարակելու, ասենք, Ճիշտ ես ասում։ Ռուզան Ավետիքյան քուրիկ, ինքը ճիշտ է ասեմ, իմիջիայլոց գիտես, չէ՞։ Մարդ պետք է իր երեխուն փոքրուց դաստիարակի, թե չէ մարդիկ կան, փոքրուց իր երեխուն տալիս են, ենթադրենք, գիտարի, երեխուն տալիս են դաշնամուր, երեխուն տալիս են, նու լավ, անենց բան չի, բայց դե ջութակի, բայց մարդիկ էլ կան, փոքրուց իրանց երեխուն դատի են տալի, Ռուզան քուրիկ ջան, բա տենց ոնց է, էդ ինչ պարապմունք ա, էդ ինչ պետք է սովորի, ընկեր։ Իսկ շենքի լիազոր հետ պրոբլեմներ չես ունենում։ Ապե մեր քուրս դե, թե չէ մի երկու քաղցր բառ կասի։ Դրա անունը вообще մի դու։ Արանգել ջան, երբ տենում, ապե, ալելս գիտես ինչ ասում, ասում է դու երբ ես փախնելու։ Տոյները ջղայնա ցարասի մարդուտ հավեսը քեզանից փախնի, այ Վազովսկի արա։ Այ Վազովսկի, Ասում է երբ ես փախնելու, խետի որ օրենսդրության մեջ է գրած, Դե դա պարզ է արդեն։ Դրա համար դու մի քիչ ուրիշ բաներով զբաղվի, ասենք այն ռեմոնտիդ գործերը ոնց են։ Ռեմոնտը դե տոները սկիսատ ա մնացել, էլի, Չի, ալելս։ Արհեստավորներ բան չես բերել։ Բերին ապե, ընկերները լավ գրեֆ արին ապե, եկան էս մի բրիգադ եկավ, արա, ընկեր ջան, մեջները շնչավոր առարկա չկար, նատուրի։ Այսինքն։ Մեկը եկել է բաթե դաժանի կապեր, ես կարամ տանդ կաֆելը խփեմ։ Արա ասում է, մանա ում տան կաֆելը խփես, արա, արա դու որ այդ կաֆելը խփես, դու այդ խփածի տաչոտը կարաս տաս, այ մետլախ։ Արա կարաս դու դրա, ասում արա ում ինչ է ասում, արա իմ տան կաֆելը խփի, արա։ Ինչ է, ուրիշ ինչ արհեստավոր։ Դե ուրիշ ինչ, ապե, մեկը եկել է, բա ուզում եմ տանդ մեջ ինտերնետ քաշեմ, ասի արա, բռնել ես տալի, այ կուկլուս կլան, արա, իմ տան մեջ ինտերնետ քաշես, արա, հոտը մոտը կընկնի, արա, այդ ինտերնետը գնա պատվոլը քաշի, արա, առանձին հետևից ես ընկած են, արա, ես կի իմ տան զուգարանի ջուրը չեմ կարեմ քաշեմ, ախպեր, գալի բռնում են, ընկեր ջան, արա, ասում ինտերնետ քաշեմ, արա, այ կատլետի թոռ, արա, դժվել է։ Լավ, եթերում ենք մի քիչ ավելի նուրբ արտահայտվենք այն։ Քուրս ներող մեռնեք Հա, ջան, ես ես միայն, մեկա քեզ շատ եմ սիրում ու դու պրոբլեմ չունես։ Լավ, ուրիշ ինչ արհեստավորներ կային։ Ուրիշ ախպեր ջան, այն մեկն էլ եկել է մի հատ մալարա, ինչ է էս։ Մալյար։ Հա, դե, в общем, դրանից էլի։ Եկել է բաթե դաժանի կապեր, էս պադեզդիդ մուգ կապուտ գույնը մի տեսակ գնենց տխուր ա, ինձ ասեմ, հալալս, ասում էս պադեզդիդ մուգ կապուտ գույնը տխուր ա, բեր մի քիչ բացենք։ Արա ասի, վայ արա, արա ասի, էդ ում պադեզդի մուգ կապուտն ես ուզում բացես սարքես գալուվո, արա։ Ասի, կտամ գլուխը տնես կբացեմ, արա, որ բացման արարողությանը նախագահան կգա, լենդը կկտրի, արա, գժվել ես, Լավ, հասկանալի արա, էս ինչ է ասում, արա։ Ուրիշ իսկ դիզայներ, դրա համար դիզայներ են Դո բերում միջև դիզայները, ընկեր ջան, միջև դիզայները։ Եկավ մի հատ էլ է, մալար եկավ, բա թե դաժան ապեր։ Ես կարամ քո տան աբոյները կպցնեմ, բա, արա, ասեց կպցնեմ, արա, էդ ում տանը բան կպցնես, արա, ընձի ասեմ, ջոգամ ես, արա, էդ ում տանից բան կպցնես, արա, սաղ կյանքը սատկած էշ եմ, մագալի աբոյները կպցնեմ, արա, Հասկանալի է, լավ։ էդ եկի ինձ ասում ա, տանդ աբոյները կպցնեմ, արա, ջոգամ ես, Հասկանալի ընկեր է, ջան, արա, հասկանալի է։ հալալ ես, արա։ Իսկ ես դրա համար ասում եմ դիզայներ բեր սկզբից, որ Բերին ապեր, էդի ոնց որ մի քիչ են պադեզդի են բաց կապուտից էր, էլի, Հա, ապեր։ դե, Դա մի անգամից աչքիս Ալեն Դելոն էր Ալա վացակը։ Բուլը։ Դե ալի դրանից ապեր։ Եկել ա, ինձի ասում ա, պտի տանդ, ասում ես քորս ինչ ա, ինձի ասում։ Ասում ա, քո տանը պտի նենց անենք, սաղ իրար հետ խոսա, հալալը, ջոգում ես, պտի սաղ իրար հետ խոսա, անեն սաղ իրար հետ խոսա, արա ասում եմ, էդ ում տանը պտի խոսան, խոսքու զրույց անեն, արա, էսի օջախ ա, արա, այ Վալտեր Սկոտ, արա, ասում եմ, էսի օջախ ա, արա, խոսալու բան ունեն, ապե, թող էնեն էտան գերեզմանները խոսան, թող էտան գեր խոսքով կհասկնան, կհասկնան, չէ, դրան ձևեր կա, թք, թք, դշ, դշ, վախ, վախ, ոտս, ոտս, ջայլ, ջայլ, մեռավ, գնաց, ասում եմ, իմ տանը պետք է խոսքի զրույց անեն, ապե։ Իսկ դու ինչ հեռախոս ես պահում, մեզ Ես հետաքրքիր է երևի։ Ձեռի հեռախոս չեմ պահում, քուրս։ Բա ինչ ես պահում։ Ես ղուշ եմ պահում։ Ղուշ։ Այո, Էս ես որ ղուշ եմ թիվն ա։ պահում։ Ոնց ախպեր, արա, համի ձեռի հեռախոսներ, անգեր ջան, լսում են, Դե ապե։ հա, որ զանգում են, Դե ղուշը ավելի նադոժնի, էլի, մեզ ինչ ա պետք, ապե, քսիֆը տանի, քսիֆը բերի, ապե։ Ու դու նենց չմտածես, էլի, որ նենց, ես նենց հետ ընկած տղա եմ, ապե, ինչ վերջի մոդել ղուշ կա, ես ունեմ, ապե։ Օրինակ։ Բացովի, փագովի ղուշ ունեմ, ապե, լիֆտով ղուշ ունեմ, այն բաներից էլ ունեմ, հալալս, այն որ սենց մատերով սենց մաժմժում ես, ինչ ուզում ես Touch անում։ screen, touch Ա, էլի, վրան էլ գրած ա, բանը, iPhone։ iPhone։ Ա, դե էլի դրանից, էլի։ Ունենք, ընկեր, դրանց, պրոստը այդ Ղշերը մի հատ անհարմար մոմենտ ունեն, ապե, SMS-ի պահն է էդի։ SMS, SMS-ի, հա, իսկապես հետաքրքիր է, ղուշով SMS ոնց է գալի։ Ապե, դե հենց ծրտմա ջոգմս որ եկել անգեր SMS-ը։ Ես նույն կարծիքին եմ, որ ղուշն ու հեռախոսը նույն բանը չեն, էլի всё-таки ավելի հետաքրքիր է հեռախոսը։ Այդ պահի տակ ես քո գաղափարը մոմենտի տակ չջոգեցի, հարազատ։ Ուրս, ես ինչ ասում, դու ինձ կհասկանաս ինչ եմ ասում, կյանքի մարդիկ եք երկուսդ էլ։ Ղուշ էդի կարևոր մոմենտ է, հալալս։ Օրինակ, ինչու՞ Դե նայ, ախպեր, ոնց կարա լնի, ենթադրենք, անենց պահի տակ խաղաղության Sony Ericsson, չի կարա, չէ՞, էլի, խաղաղության աղավնի, ապե, ոնց կարան լնեն հենց մոմենտի տակ այնց երկու սիրահարված Նոկիաներ, կարա տենց բան լնի, բայց սաղունիկները լնեն, ոնց կարա մեր Հայաստանը մլնի, ենթադրենք, Մոտորոլա ձոր, այտենց լնում է, բայց աղավնա ձորը հո մերն է, ալալես, հո մերն է, դու գիտան, չէ՞, կամ էլ երգի մեջ, հո չեն կարա երգել, իրապեր, Тише, тише, ради бога, тише, Samsung-ի целуется на крыше։ Ոնց կարա։ Հա, բիզնես, ինչ, դու այն ժամանակ ինչ-որ բան էիր ուզում ձեռնարկեիր։ Բիզնես էլ արենք, ապա, բան արենք, ես ու զղկումեկը, մեր Իր ընկերն է, զղկումեկը, հարազատ ընկերներ են։ Ես ու զղկումեկը բան արենք, ապա, գյուղատնտեսությամբ ենք զբաղվում, հարալս, հող ենք վեկալը, սերմերն էլ Հոլանդիայից պատվիրենք ենք, հա, ապա։ Վերջո, տենց Էդ ինչ սերմեր եք Հոլանդիայից բերել։ Չէ, չէ, էդի քո մտածածի շապ է։ Բանը ինչ սերմ ենք բերեմ, ծիծակ կոշիկի սերմ ենք բերել, ապա, ցանենք, ասենք ծիծակ կոշիկի գործ անենք, ապա, բայց դե մեր ճակատին գրած չի, ախպեր, մերին խզբզած անգեր Ինչ է Արա ինչ, ինչ լավ, անգեր ջան, այդ պաստավշիկը նատուրի պաստավկա արեց, Ինչ է լավ, ծիծակ կոշիկի սերմերը ցանենք։ Արա անգեր ջան, լսեք էլի, դե մեզ հեռուստադիտողն կասի, այս տաղեն вообще ամբա։ Ճշտից են Հա, չէ, գիտենք, Ճիշտը տոսկի, որ ուզում ես իմանաս, չի էլ հիվանդանում, քուրս։ Այնքան բժիշկ կա։ Դե մի չխորանանք, վերջը։ Ինչ եղավ, մեզ հետաքրքրում է ծիծակ։ Ախպեր, չլավ, անգեր ջան, այդ սերմը որ պուճուր է, էդի սերմ վաղ չի երևում, էլի։ Բայց որ մի քիչ մեծացավ, ապե ջոգենք, որ սաղ մենակ աջ թայ, անգեր։ Սաղ մենակ աջ թայ էր, ապե, մնաց վրներս, ամջաները։ Մնաց վրներս, անգեր, արա, սենց չի վարացես կայնել ենք, ապե, դե, ախպերությունը ինչքան կարեցավ, տուլի տարեց սրաները, վրա դե մնացածն էլ, ապե, տվենք մեր զղկումիկի պապուն, ապե։ Դե գիտես, մեր զղկումիկի պապը մի ոտանի է, էլի։ Էն մի ոտից թզբեխ ենք շինել, տղեկին ենք սաղին եկել, էլի։ Մի խոսքով, ապե, ուրդե կդրի կապը, հա, հալալս, զղկումիկի պապը, ապե, Հասկանալի է, հասկանալի է։ Բարեգուն իրանց հոգու բագաժնիկան վերջնի իրանց ճիշտը առաջ քաշելու համար տրոս պահող լավեր են, ապա։ Ոնց ես, ամջան։ Ոչ, դու ոնց ես, դաժան։ Ոչինչ, ապե, լավ ես, են լինդդ բորբոքված էր, հանգստացիր, թե հələ վրեն ատամ ունես։ Ունեմ, լավ է։ Դու այսօր լավ ես ոնց որ։ Ալալ ես, աղա, ես ինչ լավ եմ, Դե, արի նստիր, դաժանի։ Ալա, նստեմ, ուր նստեմ, Չէ, ապե, տեղավորվի։ Ա, տեղավորեմ, ապե, Տեղավորի։ Ա, տեղավոր։ Նայած նստել միշտ է կհասնի։ Դու զգացիր, որ մենք հյուր ունենք։ Այո։ Ու դեմ գանձից անոթ է։ Մենք կարող է մեր զղկումիկենց օջախը մենք հանդիպել, տատու կամանդիրովկից գալու կապակցությամբ։ Այո, այո։ Զղկումիկի տատը կամանդիրովկա է։ Չէ, ապե, ընկեր, բանա, հոգեդարձ էր, լեն, ախպեր ջան, ես դրան կամանդիրովկա եմ ասում, էլի։ Լավ, կարելի։ Արա, Հենց ոնց էլ ես հանդիպել։ Հենց էլ բերել։ Աջոկում եմ, եմ, որ դեմքը ծանոթ, այս է մազրը, բանը։ Չէ, ես ասեմ, ծանոթացնեմ, Կարինե Մովսիսյան, երևի էլ։ Ա, ուրախ եմ, Կարինե ջան, Ես էլ եմ ուրախ։ Բա Մովսիսյանը ուր ա։ Ինչ Մովս, ասեմ Կարինե Մովսիսյան, Ալը, սոն ասում ես Կարինե, Կարինեն ասեմ, Մովսիսյանը ուր ա, ալը։ Ցավդ տանեմ, Կարինե Մովսիսյան, անուն Արմեն Վարդանյան, Կարինե Մովսիսյան, անուն ազգանունն է։ Ա, դե ով ունի ձեր հնարավորությունը, ալը, անուն ազգանուն ունեք դուք, լեքանես, թե մենք անես, որ դաժան ենք գնաս, ամազես մամա, չէ։ Լավ, լավ։ Կարինե, ես, Լավ, բա ինչ լավ, մի րոպե լա։ Ամջան, ես դու ես, Հա, բա ով ա։ Արա, վայ, օրս ոնեմ, ես ինչ լավ եմ, ապե, արա, արա, ես ասում եմ, արա, ես ինչ ա, ալը, Ինչ է, ես եմ։ Արա, մեռեմ ջան, դրա ձենը, Քոն, անգեր ջան, արա, բայց մի հատ, բայց կարեկան ապուշ զղկումիկը ակնոցներիս հետ խաղամ, է, ապե, սաղ կանալները խառնել, ապե, արա։ Քու ձեռն եմ լսում, հալալս, բայց դեմքի տեղ են Ռեգինա Դուբովիցկայի երեսն ա երևում, ապե։ Շատ լավ, Ռեգինա Դուբովիցկային ճանաչում ես։ Արա, բա գիտի, խնդալու բաներ ա ասում։ Հա, բացում։ Արա, վեզան, արա։ Լավ, ինչ կա, չկա, հայաթում ինչ կա։ Հա, դե հայաթում ինչ կա, հալալս, արա, մեռնեմ ջանիդ, արա, արդեն դանակը, բանակը, բանը սա հասավ ոսկորիս, ընկեր ջան, արա։ Բանակը հասավ, դանակը հասավ ոսկորիս։ Չէ, ախպեր, բանակը հասավ ոսկորիս, ախպեր։ Այսինքն ինչ, ախպեր ջան, մեր ոսկորիկին տարան բանակ, Դե ախպեր։ բարի ծառայություն չէ, հայաթում ընդհանուր ինչ կա, էլի նույն վիճակ։ Սա նույնն է, էլի։ Սա նույնն է, ընկեր ջան, ոնց որ չես իմանեմ ոնց է, ախպեր ջան։ Հարևանի հարսը, ախպեր ջան, հոտել է, ասում են դու ես մեղավոր, ախպեր, որ այդ աղջիկը դարել է հյուրանոց, ախպեր, ով ասես մոտակալը մեթում, ախպեր։ Ախպեր ջան, ինչ ասեմ, հայաթի պուլպուլակի ջուրը կտրվում է, ասում են դու ես մեղավոր, ախպեր, ընկել ա քո ջրերը, ախպեր ջան, չի պարապել, գնացել ա, կտրվել ա, թե չէ կընդունվեր ինստիտուտ։ Ախպեր ջան, արա, ես չեմ ժողում, հարևանի տղեն դարել է աղանդավոր, աղանդավոր է դարել հմետ, ասում են դու ես մեղավոր, դու ես այդ աղանդավորի դեմի տան տարեն, որ չտաներ կդառնար տաղանդավոր ու կարող է դաժե դաշնամուրիստ, ախպեր, այս դոգը, արա, ես ինչ լավ եմ, ախպեր, արա, արա, բայց մոռանում են, էլի, մոռանում են, այդ ես դու էլ երևի մոռացած կլինես, դու բանից ոնց ես աշխարհագրությունից։ Աշխարհագրությունից դե նորմալ էլի, դու լավ ես աշխարհագրությունից։ Այն մեռած ծովը գիտես։ Հա, գիտեմ։ Ասում են դու ես խփել, ախպեր, արա, անգեր ջան, ախի, էդի ո՞ւմ, անգեր։ Հա, բայց ագին բան մոռանում են, է, Կարինե ջան։ Օրինակ ինչ են մոռանում։ Դե որ հարևանի ադիկալոնը ցնդել էր, այստեղ են ձեռից բռնեց տարավ հոգեբուժարան, ախպեր, ես ասեց, ամե ադիկալոնը, էլի, ցնդել է, ամեն ցերեկ որ դեղեր է, բան է։ Դաժան է։ Հիմա շոկ է, հայաթում եք մնում, թե դուրս եք գալի Չէ, քաղաքից։ ախպեր, դե մի շոկ է, այն օր օրինակ, դուրս ենք այնացել, մեկ է մի հատ գյադա ենք, հա, մոտիկցում, ալալս, բեսամթ մուք, ախպեր, բեսամթ մուք։ Երևի բանը, նեգր, սևամորթ էր երևի։ Արա, ախպեր, էդի հաջորդ օրը ջոգինգ որ էդի նեգր էր, բայց այդ պահին, ախպեր, ընես լավ ենք, որ մեզ տված դրա լուսերն են տարել, ախպեր։ Արա, արա, մի ութ էր, արա, Հետո ինչ արի։ Հետո ինչ, ախպեր, ասենք, էդան Կարենե ջան, մի հատ էդան քաղաքից դուրս, էլի, մի հատ Մաքոնոտից, բան, Որ կողմ գնացիք։ Ասենք, էդան ռայոն են, Կրասնի են, բան, էլ են, Կրասնոսելսկի կողմերը, վերջը նստանք մաշինեն, սենց ջան ասելով, ջան ասելով, ջան ասելով, ջան ֆսանով, բանով, սենց սիրուն, սենց Գնացիք Կարմիրի կողմերը։ Հա, հա, գնացինք Կարմիրի կողմերը, ոչ սենց մտանք Կարմիր, մեկ էլ հալելս։ Գայու ավտոն եկավ լարեց, կայնեցրել է, բա թե պտի ակտ գրեմ։ Արա, ասում եմ, այ քու ջանին, մեռնեմ, այս սերժանտ ապերս, արա, մեռնեմ, քո ընկեր ջան, ինչի իմանաք, ասում է, Կարմիրի տակ չկայնաք, ասում եմ, ապեր, բայց անդեսում, այդ անֆուր չկար, հալալս, ասում է, կապ չունի, պտի Կարմիրի տակ կայներ, ասում եմ, որ Կարմիր, ասում է, որ գրացել Կարմիր, դրա տակ էլ պտի կայներ։ Իսկ դու չգիտեի, որ խստացել են հիմա, լյուբոյ կարմիրի տակ պետք է կանգնես, կապ չունի, ով ուզում է սրա, կարմիրի տակ պետք է կանգնես։ Արա, դեր ասեմ, կյանքը դարավ սվետաֆորի գույների նման, հա։ Այսինքն ոնց։ Այսինքն դե ինչ, ես վեշնի դեղին հագած, ախպեր, կարմիրների տակով անցնում եմ ու լիքը կանանչ եմ տալի դրա համար։ Լավ, դու ինչի մեքենա չես առնում, քեզ 20,000 մի հատ լավ Mercedes կամ BMW, ինչի չես առնում։ Էս ինչ ես ասում, հալալս, Կարինե ջան, էս ինձ չի ասում, ոնց չունեմ, ախպեր, ունեմ։ Ահա։ Ահա, էդ ի՞նչը։ Ինչ, ինչ, ախպեր, մի Mercedes-ի փողը ստե եմ լցել, ախպեր ջան, մի BMW փողը ստե եմ լցել, ախպեր ջան։ Բա ինչքան ջորի Նիվա ու 24 եմ ներս արել, հոգուս թոքերից գարաժը։ Բա ինչքան մարշրուտնի գծեր եմ քաշել քթերս, այնպես որ մենք տրանսպորտից չենք նեղվում, հալալս։ Հասկանալի է, հասկանալի պատճառներով ես նմանատիպ հարց քեզ չեմ ուղղում, որովհետև, այո, լավ։ Ես խնդամ, ջան, ջան։ Անենց այդքան խնդալու բաներ եմ ասում։ Լավ, լավ, արի էսքան, լավ։ Բիզնեսից ինչ կա, նորություններ։ Այ ինձ ես հետաքրքրում է, ինչու դուք գյուղատնտեսական ուղղությամբ բիզնես չեք անում։ Անում ենք, ես ու Զրկում ենք, ես ու Զրկումիկը իր ընկերն է։ Հա, իմացա, Արդեն իմացար տատիկի հետ կապը։ Բան ենք արել, ասենք Ծիրակի այգիներ, բան։ Ծիրակի այգի։ Ա, Ծիրակ, ո՞ր է։ Ծիրան արդեն անում են, ասենք մենք էլ ծիրակ աճեցնենք, աղբեր ջան, բայց դե մի բան ջոգի, հալալս, որ էդ մեր այդ ծիրակի մոմենտից հետո կարող է իմ Զրկումիկի, մեկ էլ մեր Բուշ աղբոր հարաբերությունները մի քիչ բան էլ Ինչի՞։ վատանա։ Արա դե ասում են, էդի ծիրակը չի սիրում։ Հասկանալի է, լավ։ Աղբեր, դե հələ մենք էլ էդ դեմ չենք էդա, վերջը ասիչ տղա է, էլի, էնդե Իսկ Հայաթում ինչի մի հատ բուդկա չեք դնում, շրջապատով տղեկ եք, մի հատ սուպերմարկետ տնեք։ Այդ դնում ես, հալալս, դու էլ ես մտածում ուրիշների նման, սուպերմարկետ այդքան կա, բայց ես ու Զրկումս, արա Զրկում լսի, արա, այ քաչմաչոն, արա, լսի, արա։ Ինչեր են էլ այդ քաչմաչոն։ Աբեր, էդի չեմ ջոգում, էդի դու պիտի հասկանաս գաղափարի լեզուն, ապե, ես չեմ կարող։ Հասկանալի է, լավ, հասկանալի։ Լսի։ Կհասկանանք մի ձև։ Վերջացա, վերջացա, վերջը, սա սուպերմարկետ են բացում, հալալս, հարազատ ջան։ Մենք էլ որոշենք մեր քուչեն մի հատ պրեմիում մարկետ բացենք, ռեգուլյար մարկետ բացենք, վերջը մի հատ դիզել մարկետ բացենք։ Դիզել մարկետը ո՞րն է։ Էդ են ա, հալալս, են որ մարդիկ կան, որ իրանց կյանքում չեն դիզել, բայց իրանք էլ են կարող Ի վիճակի պատահի որ։ մի տե պահի տակ ֆիքսած պահերով ուզում են լավ թանկանոց կալբասեղենից ուտեն, բա։ Հեռուստատեսությունում քեզ պատկերացնում ես։ Ինչ ասենք, Արա, ընկեր ջան, արա, ես ինչ ես խոսում, ասենք, արա, մեր թոք շոու արես, թոք շոու։ Թոք շոու։ Էդի Թոմեր քյափութը վարի, Ինչի՞։ ինքը մի հատ թոք ունի։ Այն մեկը, հա։ Լավ, եղանակի տեսություն վարես, պատկերացնում ես։ Այդի դզմա, այդի հալալս։ Ոնց ես պատկերացնում դու եղանակի տեսություն։ Եղանակի տեսություն։ Հիմա Չես պատկերացնում, չէ՞։ Եղանակի տեսություն պատկերացնում եմ։ Բայց քո վարելով Քո չէ։ վարելով, այ, Էսո վարեմ պատկերացնես, մեռնեմ ջանը։ Հələ վարել է։ Պատկերացրեք, աղբեր։ Է որ ես կայնացան հետևում մի հատ, ես մի անգամ քաղաքների անուններ ա գրած բան, չթվեր են ինչ որ նենց նիզաշտո։ Վերջը, սենց ես սենց կայնացել, դաժան ավերը կայնացա, նայ։ Ու սենց, այ սենց, մի տեսակ սենց պիտի անես, չէ, փեդի նման մի բան ա ձեռը, սենց։ Տաշկենտում գիշերը 40 աստիճան տաքություն, ցերեկը 40 աստիճան տաքություն, Հոկտեմբերանում, ստե այդի, в общем, յարմ ստե, հոկտեմբերանում գիշերը 40 աստիճան տաքություն, ցերեկը 40 աստիճան տաքություն, Հոլանդիա տեղ Ամստերդամ, Ամստերդամում գիշերը 40 աստիճան տաքություն, ցերեկը 40 Բայց ինչի, ինձ հետաքրքիր է, ինչի գիշեր ցերեկ կարելի է Տաշկենտ, հոկտեմբերյան ու Հա, ինչի 40 աստիճան գիշեր ցերեկ։ Աղբեր ջան, մի երեք օր գիշեր ցերեկ լավ արև ա պետք, աբե, որ անցի, որ շիրեք ինձ, որ ձյանդ բանի, արա, ախ, Հասկանալի է։ Դու ինչ բիզնես կառաջարկես, ինձ ես ու դու համատեղ բիզնես։ Մոտիկ եկեք չլսեն, էլի։ Բան կա, այն հոլանդացի մի հատ լավ տղա կար, նկարիչ տղա էր, այն Վան Կոնգին հիշում եք։ Վան Կոնգը Հա, աղբեր։ հա, հիշ։ Դրա նկարներից կան, կարող եմ ուզենք։ Վան Կոնգը ո՞վ է, բայց դες Արա ոնց աղբեր դու Վան Գոգի հետ ես, թե Վան Ժան Կոնգի հետ է։ Վան Կոնգը ո՞վ է։ Վան Կոնգը, աղբեր, ոնց չես իմանամ, աղբեր, բազարի ժամանակ ականջը կդրի սարքին Չոբանի Վան թե Կոնգը։ Վան Դամի հետ։ Հա, Վան Գոգի հետ է, դու ճիշտ Վան ես Գոգի հետ, ասում, կամ Վան Դամի հետ։ Վան Դամը։ Բայց, հա, Չէ, լավ, Վան Դամը, Ջհանդամը, եկեք շարունակենք, ավելի այո, հարմար հետաքրքիր։ ենք։ Չէ, չէ։ Ասում եմ, դու արվեստից, քանդակագործությունից բան հասկանում Բա ես։ ոնց չեմ ջոգում, հալել ես, ոնց Օրինակ։ չեմ ջոգում։ Օրինակ, Օրինակ, այդ վզի ցեխը, չէ՞, ահա, արվեստի գործ է։ բա իհարկե։ Էսի գիտես ով ա սարքել։ Ով։ Էսի Զովկոմիկի տատը, որ կռիտի էր նստած, ապե։ Այ տենց իրա ձեռով 8 տարվա ընթացքում սա հատիկ, հատիկ հավաքել է, բերել է տվել է ապորը։ Հասկանալի է։ Բա Իսկ դու ուրիշ ինչ գիտես քանդակագործությունից։ Գիտեմ, ապե։ Նախ քանդակագործությունից ես լավ եմ, արա այս Զովկոմիկս հո չի քանդակում, դաշնամուրով։ Արա մեռում եմ, են դանանամ դին, են դանա, անենց լավ ա նվագում։ Չէ, իսկ դու ինչ ես, Ա, ես հասկանում եմ, ախպեր, օրինակ, հիմա մի հատ բան ցույց տամ, կանանք ժողենք, էդի ով ա։ Այ, նայեք, հələ, այ, սենց մի հատ արձանի նման մի հատ բան կար, այ, օրինակ, էսի հիմա ալալներ, էս ում արձանն եմ ցույց տալում, այ, էսի, հիմա, անենց Ասես մեծոց սուս տվեք, որ սաղ տենան, էլի։ Այսենց, այն որ այսի, ում արձանն ա, ումն ա էսի։ Դե ենթադրենք չենք պատկերացնում։ Ախպեր ոնց, էսի Ռոդենի Բիթի արձանն ա, ապե էսի։ Մտածողի արձանը։ Հա դե մարդ պտի Բիթին լե որ մտածի, հալալ հասա։ Հասկանալի է։ Հա, չէ Բիթի մարդը ոնց կարա մտածի։ Ու գիտեք էդի ոնց ա եղել, էդ որ Բիթի անգե էս գյադե։ Էսի նստել ա, նստել ա, ասես, նստել ա մի ժամ, սպասել ա 2 ժամ, 3 ժամ, ունես ոչ մի ձենձ ոնց, ոչ էլ տասացնամ ա։ Արա հետո այդի սենց Բիթին գարա որ էդի ռեհան էր, ապե։ Ու Ռոդեն իրան էդ նկարագրել ա։ Հասկանալի է։ Այդ մոմենտի Հասկանալի է։ Ինձ թվում ա- Այդքան խնդալով։ Այդքան խնդալու բան է, եմ ասում, այդ օրը։ Լավ, այո։ Հա, դե հաղորդայնից հետո գոմանած կիզեմ երկու բան եմ ասում։ Ես սենց մի հատ սովորություն եմ, որ սենց լավ սիրուն մարդիկ, լավ երգիչներ է գալու, երգում է զապիս եմ անում, էլի դու երգի ես զապիս անեմ, էլի համրեմ եմ ջանից, հա? Եղավ։ Հետո կլսենք մը ոչ եմ, դավայ։ Ծափահարություններ լսում ենք Կարենե Մովսիսյանին։ Արա զրկում ենք զապիս անա, արա։ Երգում է զապիս անա, արա։ Ունքեր ունես կամար, այտեր ունես ծիրան, հասակ ունես չինար, Աղբորիկ տղա, մի հեռանար։ Մի հատ գեղեցիկ պարում։ Ծանր պար։ Մնա, մնա դուն ինձ մոտ, մնա մինչև առավոտ, անուշ երջան արևոտ, մի թող իմ սրտին կարոտ, գնամ ճամփեքով քարոտ, ամպերին հասնիմ շաղոտ, ու թափեմ արցունք աղոտ, մի թող իմ սրտին կարոտ, մնա, մնա դուն ինձ մոտ, մնա մինչև առավոտ, անուշ երջան արևոտ, մի թող իմ սրտին կարոտ, գնամ ճամփեքով քարոտ, ամպերին հասնիմ շաղոտ, ու թափեմ արցունք աղոտ, մի թող իմ սրտին կարոտ, ունքեր ունեմ կամար, այտեր ունեմ ծիրան, հասակ ունեմ չինար, դաժանիկ տղա, մի հեռանար։ Ունքեր ունես կամար, այտեր ունես ծիրան, հասակ ունես չինար, դաժանիկ տղա, թող հեռացիր։ Երբ սիրտս ռանում է ու գալիս, թե ապրիլ է, թե մայիս, ինձ է հանգիստ չի տալիս, խաղ է անում հետ սրտիս, բարև չի տա բարևիս, եկ դե եկ դու սիրելիս, իզուր ինձ հետ չվիճիս, Երբ սիրտ փախնել ալիս, հեռանում է ու գալիս, թե ապրիլ է, թե մայիս, ինձ էլ հանգիստ չի տալիս, խաղ է անում հետ սրտիս, բարև չի տա բարևիս, եկ դե եկ դու սիրելիս, իզուր ինձ հետ չվիճիս, Ինձ նիզարան տարան, մեծ արեցին բաժան, դարձիր դուն ինձ երջան, դաժանիկ տղա, մի հեռանար։ Ինձ նիզարան տարան, մեծ արեցին բաժան, դարձիր դուն ինձ երջան, դաժանիկ տղա, մի հեռանար։ Գոհ դաժանիկի, գոհ։ Ամենադաժան պարը։ Ինձ նիզարան տարան, մեծ արեցին բաժան, դարձիր դուն ինձ երջան, դաժանիկ տղա, մի հեռանար։ Ինձ նիզարան տարան, մեծ արեցին դաժան, դարձիր դուն ինձ երջան, դաժանիկ տղա, մի հեռանար, դաժանիկ տղա, մի հեռանար, դաժանիկ տղա։ Բրավո, բրավո, ծափահարություններ։ Մերսի, Կարենե Մովսիսյան, Խորիկ ջան։ Բայց ձայնագրվեց։ Հա, բաբա, զամի։ Մի հատ լսենք, Մի հատ լսենք, Ես խնդրում եմ լռություն ամբողջովին տաղավարում։ Տենանք հələ, տենանք հələ ոնց է զապիսար, բայց դու մալադեց։ Արա զգում եք զապիսարին, արա։ Այ քեջ մեջ ինչ ունո։ Երգը կոչվում էր Գովք դաժանիկին։ Գովք դաժան, լսենք, լսենք մի րոպե հələ։ Ունքեր ունես կամար, այտեր ունես սիրան, հասակ ունես չինար, դաժանիկա։ Ինչ լավ էս երգը։ Ունքեր ունես սիրան, Ունքեր ունես սիրան։ Հա, սիրան էս տարի շատ։ Չինար ունես տանը, դաժանիկ ապեր ուրես էտը։ Հիմա Կարենը զարմացավ, բացատրի ինչու է իր հեռախոսը։ Չինարի բոյը։ Չէ, արդեն ուրիշ բան է։ Ի՞նչն է պատճառը։ Հեռախոսը հալալս էկապորտ ունի, իմ հեռախոսին է դաժանի էկապորտ, էլի։ Է ոնց ես թյունինգ անեմ, սես, ով ինչ է, Հենց համապատասխան լինի, էլի։ Հա, բա ոնց, հա, էս է չիպ ունի մեջ, է դրա։ Լավ, դաժանիկ, նոր ասենք, որ երգի ընթացքում շվացնում էին բակից, զղկումիկ են, քեզ էին կանչում։ Դու խնդրում եմ, Ում, արա, եկել ես, է։ Ես, հա, նախ ուղերձով դիմիր մեր հեռուստադիտողներին, ուղերձով դիմիր։ Ուղերձը, այդ այսինքն, Ասա ինչ որ ասելու ունես, Հա, լիքը, սիրել է հեռուստա։ Այ, որ կամերը։ Որ կամերի մեջ ասեմ, ախպեր, որ կամերին պետք է Դե ասեմ։ որ կամերին ուզում ես։ Լավերի կամերը ո՞րն է, Դե ո՞ր պետք է ասեմ։ էս կամերին ասեմ։ Բարի ոնց ես, լավ է ջան։ Դաժան ապերը մեռած է ջանին։ Ես մի հատ պիտի ուղերձ անեմ, պիտի ասեմ, էլ է, պայտակ մոմենտի մոմենտով, էլ է։ Շատերը մտածում են, որ այս կյանքում էլ գաղափար չկա, մենակ մախ ա, բայց ով որ մտածում ա, որ կյանքում գաղափար չկա, մենակ մախ ա, էդի ախմախ ա։ Իսկ եթե մենակ մախ ա, դրա վերջը թող մախ ա, ու չնայած լիքը շախ ա, բայց մեր ճիշտը անվախ ա ու անկախ ա, ու էդի ոչ Մոցարտ ա, ոչ Բախ ա, էդի մեր ճշտի ի՞նչն ա։ Ռազմախը։ Ռազմախը։ Բարեգոն, նրա կուսակցության բա իրան լավ տղու տեղ չդնող լավ էր ինա, բե։ Բարև, դաժան։ Ոնց ես, ամջան, Լավ եմ։ Ոնց ես, ապե, էն ծակատամդ պլոմբիր, թե էսկիմո, ապե։ Թե կարող եմ բրինկետ ընկել, բա։ Լավ ես, լավ ես։ Բուժել ենք։ Ապե, հալալի ջան, բարի ոնց ես, դաժան ապե, մոնիկը ջանին, կարոտել եմ ձեզ, ջան, ջան, ապե։ Լավ, դաժան, մենք շատ ուրախ ենք, որ երկար հանդիպումից հետո բացակայեցինք, երկար բացակայությունից հետո հանդիպեցինք, խնդրեմ, Կամաց խոսա, խարապ եմ ելնում։ Խարապ չես։ Նստի։ Նստի։ Արա, ո՞ր նստեմ, ո՞ր Չէ, տեղավորվի։ Համենամ։ Համեն, օ, համեցիր, լավ բառ է։ Դաժան ապերա, Այո։ համենա, հալել է։ Շատ հետաքրքիր հյուր ունենք այսօր մեր տաղավարում, Սոնա Շահգելդյանը։ Բարև, Սոնա, քորս, բարև, ցավոք Ինքը շատ կնոջ է և ռիցր անձնավորություն է։ Լավ ես, Մերեն ջան։ Ես շատ լավ, դուք լավ եք։ Այ, սենց, այ, սենց, այ, սենց։ Բայց քո դեմքը ինձ ուրիշ տեղից էլ ա ծանոթ։ Մենք կարող ա մեր Զղկումիկենց օջախը մենք հանդիպենք, տատու Լենինգրադին կապակցությամբ։ Կներես, Զղկումիկի տատը, էսա կասեմ, Լենինգրադ էր գնացել։ Դու չէ, հա, հալալ է, ախպեր, էնոնը պրոստը վադացել էր, սկորը եկավ, սիրտը բլոկադա Հա, արեցին։ դրա համար Լենինգրադ։ Ինչ կա, չկա հայաթում։ Հայաթում ինչ կա, հալալ է, սրա, սաղ նույնն ա, մեռնեմ քոնը, ախպեր, սաղ նույնն ա։ Ինչ, այսինքն։ Դարել ենք մեր քոչի օպերան, հալալ է։ Ոնց օպերան։ Դե տենց, ախպեր, մարդ չեն թողում կողներս կայնի, մոտներս անգամ, ախպեր։ Հասկանալ, էլի հայաթում ինչ էլ նմա ձեզ են մեղադրում։ Ինչ էլ նմա մեզ են մեղադրում, ախպեր ջաները։ Հարևանի մարդը, հարևանի մարդը էլ չի ծախում, էլ չի խմում, էլ լևի չի է, թե ասում են դու ես մեղավոր, այ ես եմ մեղավոր, որ էդի մեռել ա ու էլ չի կարեմ այդքան բաներ անի, ախպեր, ով ա մեղավոր, ախպեր։ Հարևանը էլ մյուս մարդը, ախպեր ջան, բան անեմ, հալալ ես, կներես, էլի, Սոնա քորիկ ջան, շնանեմ, հա։ Հա, լավ գրական բառ է, հա։ Ասում են դու ես մեղավոր, դու ես փեդը գցում, ասում ես իձի բեր։ Մենք չէ, չէ, ախպեր, ով ա մեղավոր, ախպեր, ով ա մեղավոր, ախպեր։ Հարևանի հարսը իր ունքերը քաշում է, ասում են դու ես մեղավ, աղբեր, եթե ինքը այդպես կայֆ ունի, հալալս, որ իր ունքերն է քաշում, իրան հետ է դասում, աղբեր, ով աղբեր, իր ունքն է, դնում է, շորցնում է, քաշում է։ Մոռանում են, էլի, դաժանիկ։ Մոռանում են, բա ինչ են անում, Սոնա քուրս, մոռանում են, Սա հա, գցում։ Բա ոնց, մոռանում են, որ էլ մի հատ լավ ընկեր ունենք, էլ Միքայելի Յանը տարել էր, այստեղ են գնաց, ասես տվեք, հետ բերեք, Միքայելի Յանը հետ բերի, նորից Միքայելը դառավ Միքայելյան, հալալ ես, բա մոռանում են էդի, մոռանում են, են որ էլ մեր հարևանեն Լագոդը, սաղին քաշում էր, օրը քաշում էր, մորը քաշում էր, աղբեր ջան, նատուն պապուն, հալանս քաշում էր, արա, այստեղ են գնաց այդ Լագոդի Bluetooth անջտեց, աղբեր, Հասկանալի է։ սաղին քաշում էր, հալալ ես, Մոռանում են, որ այդ պանդեզդում լիքը մկներ էին առաջացել, այստեղ են դաժանապենը, սանեպետ կայանից մարդ բերեց, սաղի տների կամպյուտերների մկնիկները սատկացրին։ Հասկանալի է։ Ո՞վ է, այստեղ են է։ Հասկանալի է, Ջեմայից ինչ կա, ձեր ջուրը մի առվով չի գնում։ Դրա անունը մի տու вообще, այդ вообще, դրա անունը մի տու, հալալ ես, աղբեր։ Այն օրը նորից ինձ տեսել, հա, Սոնա ջան։ Տեսել է, ասում է, լսի, դաժանիկ, ասում եմ, հա, արա։ Արդեն լավ չես պատասխանում։ Լավ եմ անում, ահ, ասում եմ, հա։ Ասում է, լսի, դաժանիկ։ Ասում եմ, ասա, ասում է, երբ պիտի քեզ մեկուսացնեն ես միջավայրից։ Դու ասում եմ, տո լսի, արա դու, այ կանալիզացիայի ջրահարս, արա։ Արա, լսում ես, դաժանիկի, ասում եմ, տո դու մեկուսացման մասին մի մտածի, դու քո մեկուսության մասին մտածի, արա, այ, արա, այ, ասում եմ, արա, այ հեծանիվի մշտական ունեցող ղափան։ Շատ հետաքրքիր է, բայց նա որ հյուր էր եկել մեր մոտ, նա որ հյուր էր եկել մեր մոտ, նա ասաց, որ քեզ 15 տարի են տվել, մենք իմացանք սկզբից նստեցրել են, բայց պարզվեց հիպոթեք ես, վերցրել ես հիպոթեք 15 տարով։ Այդ մոմենտը ճիշտ է ասում, այդ մունդռիկը։ Ինչքան գումար ես վերցրել։ Այս լավ եմ, բայց ես, արա, բուզոսիկ, դու լավ ես։ Դաշանիկ, ինչքան գումար ես վերցրել, եթե գաղտնիք չի։ Ինչքան գումար։ 15 տարով, այո, ինչքան։ Հա։ Մեր ոպելը 1750 դրամ, հալալ է։ 15 տարով 1750 դրամ ինչ է։ Այսինքն, գիտես, 1750 դրամը 15 տարի հետո, այդ այսինքն 800 000 դոլարի չափ է։ Այսինքն չհասկացա։ Արա, դե ինչ կա չհասկանալու, հալալ է ջան, որ ասեն շարունակվի, 15 տարի հետո 800 000 դոլարը Հայաստանում դառնելու 1750 դրամ, ապա ես գիտեմ ինչ եմ անում, Հասկանալի է։ Իսկ հայաթում ինչ կա, չկա, այս սուտ կլինի, որ ասենք, այսքան ընթացքում մի կռիվ չես արել, մի ղալմաղալ չես արել, մի նենց հրեշտակի նման ես եղել, այսքան ժամանակ, այո, ադու սուտ կլինի, ասեմ։ Ճիշտ ես ասում, սուտ կլինի, որ այդքան արա, լավ ես խոսում, բայց գիտես, հալալ ես։ Ասա, հիմա ինչ է եղել։ Ինչ է, Սոնա քուրիկ ջան, դե։ Պատմի դեպքը, հաստատ կա։ Ապեր, մի ընդհատի, ընկեր ջան, Չեմ ընդհատում, հարցնում եմ։ Վերջը։ Երեկ շարաչի օր վաղտ կայնացենք, ես ու զրկում եք նա, զրկում եկը, մեր քյափոթը, մեկ է բուզուզիկը, Բուզուզիկն էլ էր ձերով։ Բանակից եկել էր, մեզի լրացրել ենք բեսեդքեն, դայաղ ենք արել բեսեդքի տրուբեն, սեմուշկեն շրթցրինք, պիվեն խմցրինք, քաշեցրինք, ծխեցրինք, տժեցրինք, ասեցինք, խոսեցինք, ջանեցրինք, լսեցրինք, ապե։ Արա, մեկ էլ ջոկ ենք, հալալ ես։ Մեկը մի հատ սեփական տան գնի մի հատ եսի մաշնով, եկել է մեր հայաթում ճռավոռ անում։ Բա! Ուզածն ա եղել։ Բա, արա, էդ ինչ լավ դագոն կալանք, հալալ ես, դու չես պատկերացնում։ Ինչ արի։ Արա, լսի, սենց տենա մի հատ սենց մրջո, մրջո, սենց մի հատ նես ջակի բուլուգի է, սենց մի հատ սենց չեսան դրած մազերով են, որ ջայլներ կան, է։ Ես իմ ով էր դա։ Տենամ սենց դրանից է, ախպեր, դրան ասի, արա, ասի, արա, ասի, հլա արիստել այ ջրծաղիկ տարած զուկ, ասի, հլա արիստել։ Ես եմ։ Ասի, հլա արիստել, արիստել սենց եկավ էսի, արա, լա, սրա դոշերից բռնեցի, արա, սրա դոշերից բռնի, ուզում էի մատանու սուզորը հիշատակ թողի սրա ճակատի, ախպեր ջան։ Այո, Բայց հո բան չի եղել, ղալմաղալ բան չես արել, բան, կին, բան, կողքեր մարդիկ չկային, հո չես հայհոյել։ Չէ, հալ, էս ինչ ես ասեմ, դաժան ապերը տենց բաներ չի անում, Բա ինչ արեցի։ Վերջացած է։ Մեղմ շոյեցիր նրան, չէ՞, ինչ արեցի։ Ինչ շոյեց, իրանք Շոյել ու շոյ, շոյ։ Չէ, ախպեր, ես այդ վաղ անգլերեն ես խոտ տվի։ Առաջ անգամ եմ լսում, ինչ ասեցիր։ Ասեցի, տո լսի, արա, ice cream, արա։ Տո ասեցի, արա, ICQ, արա։ Տո ասի, արա, iPhone, արա։ Ասեց, դեմքը սենց անեմ, կեթաս կգաս, արա։ Բա ինքը ինչ ասեց։ Դե ինքը ինչ ասեց, ախպեր, արդեն վախվորավ է, դե։ Արա, ասի, այդ ձեռի շինած, արա, ով ես դու, արա։ Ինչ ասեց ինքը։ Արա, վախեցավ, ալել էր, վախեցավ էդի, մեկ էլ սենց անեմ, հետը սկսեց դուքով խոսալ այդ սակավաթիվը, արա։ Ասում է, դուք գիտեք, ես ում տղեն եմ, արա, ասում եմ, դե ով գիտի, քո մերս քիչ իմանեմ, դու ում տղեն ես, ոնց եմ ես հարցնում։ Արա, այ խոնավ, արա, խոնավ էր էդի, արա, արա։ Լավ, իսկ ինչ եղավ, հո չեք ծեծել այդ խեղճ երեխուն։ Դու չէ, ցավը տանեմ, ալելս, դու գիտես, դաժանաբեր է, թեմաների մեջ չկա լրիվ, Սոնա քուրիկ, ես կուլտուրական հետը մի երկու բառ զրուցեցի, ու ինքը եկավ այն եզրակացությանը, որ էս դարում, այ հմի երկու հեռախոս պայել ավելորդություն է, էլի լիքը փողեր ա մուծում պետությանը։ Հետո ինքը հասկացավ, որ ավտոյի մեջ էլ ժամացույց կա, դրանով էլ կարա յոլա է թա։ Հետո ինքը ջոգեց, որ իրա շալվարի ցեպն էլ ա իրան երեք, վզինը թիթիզություն ա։ Հետո ամենակարևորը, էդի շատ ջոգող ջահել էր, հալալներ ջան։ Էդի հասկացա, որ հնդիկները շատ խոհեմ ու փիլիսոփայական ժողովուրդ են։ Ինքը ջոգեց, թե խի էդ ազգը պոպիկ ա ման գալի ու իրանց կոշիկ պետք չի։ Հա, կոշիկներն են մոռացել, հասկանալի է։ Թաղամասից եկել են ձեր տուն։ Հալալես, ուր դու իմացար, որ Դե չէ, հարցնում եմ, ես չգիտեմ, չեմ հետաքրքրում։ Նիգաձե շավորթի են, Ջեման։ Չէ, չի ասել։ Դրա են արա։ Չէ, չէ, ուղղակի հարցնում ենք, եկել են։ Հալալներ ջան, եկել են, հեռուստադիտողներ ջան, Սոնա քուրիկ ջան, եկել են։ Այն օրը տունը ինձ լրվցրել եմ, ինչպես միշտ, բեսամ ծովածացրել է, ասի մի հատ հաց ուտեցնեմ, չասի։ Ասի մի հատ, վերջը դուռը ծեծին, տենամ մլիցեքն են, եկան հարա ասի, լը մի րոպե, արա, լը մի րոպե, օջախ եք մտնում, արա։ Օջախ։ Ճիշտ եմ ասում, հալալներ ջան։ Զորով էին, էլի։ Զոր էին եկել, ինչ Ովքեր եկան լսում են, այ մարդ, այդ անմեղության ակնոցներս, անիդորի աչքերս, ասի, ընկերներ ջան, հալալներ ջան, ինչ ալե, բա սրանք, մենք եկել ենք քեզի ձերբակալենք, մենք գիտենք տանը փող ես տպում։ Ասում եմ, ես ինչ եք ասում, ես ինչ եք վալետ անեմ, բոշկա եք, գլոր եմ, то ես իմ ինչ եք անեմ, բա չէ, վերջը սրանք օբիս մոբիս արին, Օբիս, հա։ հա։ Վերջը կտան այդ սարքավորումը կտան, ասում են, էսա փող տպելու սարքավորումն ա, հալալներ ջան, քեզ բռնում ենք, արա, ասում եմ, հա, սարքավորումը կա, բայց ես փող չեմ տպում, ասում են, չէ, հեսա սարքավորումը կա, քեզ պիտի դատենք։ Արա, ասում եմ, դե կարող եմ մի հատ էլ բռնաբարության հոդվածով դատել։ Ես սրանք ասում են, բա չէ, ասում են, բա չէ, դու բռնաբարություն չես արել։ Ասում եմ, հա, բռնաբարություն չեմ արել, բայց սարքավորումը կա։ Հասկանալի է։ Ես վերադառնամ, Դաշանիկ, մեր խոսակցության նախորդ թեմային այն երիտասարդին, որ ժամացույցը ամեն ինչը հայտնվեց ձեր մոտ, տենց որ նեղեցիք։ Բա որ։ Գիտես ինչ է, մի պահ ջոգել էր, որ ինքը հեսա ոտով, հենց Լոմոնոսովի նման տուն է հասնել։ Հա, այ հիմա եթե նա այդ բանը զգար ու հանկարծ մեքենայի բագաժնիկից հաներ զենք ու կրակեր ձեր վրա։ Անջելինա Ջոլին սիրահարվել է Պապեն Պողոսյանի վրա։ Յանի ինչ ասիր որ։ Ապա դե դու մի հատ չլելիք բան ասեցիր, ասեմ ու չլող բաներ ես ասեմ, ապա։ Լավ։ Հələ ո՞նց կրակեր, հələ ո՞ւմ կրակեր, Հասկանալի է։ Հայաթի երիտասարդությանը ձեր բակի, մենակ ձեր բակի շրջանակներում եք տեսնում, թե ասենք փողոցում կարող է անցնելուց տեսնեք կամ ընդհանրապես էլի, ասենք։ Ալալներ ջան, Սոնա քուրիկ ջան, հեռուստադիտողներ ջան։ Այն օրը նենց մի հատ մանտրաժ եմ ընկել։ Ահա, պատմի, այս Նենց մի հատ հետաքրքիր է։ մանտրաժ ա ընկել դաժանապերը։ Ինչ է, դե ասա։ Տղեկով լրված ենք քուչեն, ասինք, բեսեդկեն խոտ տանք, իջնենք քաղաք։ Բեսմանք, բեսեդկեն իջան քաղաք, ապե մութ էր արդեն, էլի գնացեր, հալալս։ Հա։ Մեկ էլ տենանք մեր քուչի Չէ, աղջիկներից մեկը, արա քուչում, արա հանգիստ խելուք մտ, համեստ աղջիկ, ախպեր, էն Բաղրամյան փողոցի վրան արա սենց դոշերը բաց սենց կայնած էր, հալա։ Հա, հասկանալի է, մասնագիտություն, հա, հայաց ուզում ասի Բաքվում համեստ է եղել։ Մոտիկաց ասել, ասի Սոսանիկ, ասի, ես ինչ ես տե անեմ, խի ես տե կայնած, դու գոնե քու մերը գիտի, որ դու ստե կայնած ես, ասեմ, հա դաժան ապեր, հանկարծ նենց արա, մաման չիմանա, թե չէ գլուխս կջարդի, ասեմ եմ խի, ասում է, որովհետև ես իրա տեղն է, ես իրա տեղն եմ կայնած։ Այսինքն տարեկան բիզնես։ Վայ, աշխարհ, աշխարհ, ջրաշխարհ, արա։ Հատուկ ուղերձով ինչ թեմայով այսօր կդիմես հեռուստադիտողներին։ Սիրելի հեռուստադիտողներ ջան, դուք գիտեք, ես վերջերս, ես այնպես Սոնա քուրիկ ջան, լավ կյանքի փիլիսոփայություններ եմ ասում, էլի, հալալներ ջան, հարազատներ ջան։ Այսօր ես ուզում եմ ձեզ ասեմ, տղու ու աղջկա կյանքի փիլիսոփայության ամենակարևոր թվերը որն են։ Չհասկացա, տղու կյանքի, աղջկա կյանքի փիլիսոփայության ամենակարևոր թվերը Հեսա կասեմ, լավերի կամերը որն էր, որի մեջ պիտի ասեմ, հեսա։ Լավեր ջան, լսեք ուրեմն, տղու ու աղջկա կյանքի փիլիսոփայության ամենակարևոր թվերն են. 2, 1, 5, 9, 3։ Ներողություն, չհասկացա, 2, 1, 5, 9, 3։ Հա, հենց այդպես։ Այսինքն։ Այսինքն, նայեք, երկու հոգու մտքին մի բան ա։ Մոտավորապես 5 շաբաթ հետո իրանք ջոգում են, որ 9 ամիս հետո իրանք արդեն ելնելու են իրեքով։ Մի հասկացա, որ 2, 1, 5, 9, 3, հարանում 2, ոնց է, 2, 1, 5, 9, 3, այսինքն երկու, հա, հոգու մտքին մի բան ա, իրանք մոտավորապես 5 շաբաթ հետո հասկանում են, որ 9 ամիս հետո ելնել են իրեքով։ Բրավո։ Բրավո։ Թզբեխ անգելոր գետին, լավ ախպեր ա գալու, լավ ախպեր ա գալու։ Քեզ կանչում էին նոր երկու հոգի սենց սև հագած, սենց արին, ասի, ինչ ասա, ինչ չգիտեի։ Ճիշտ ես արել, որ բան չես ասել։ Հա, ես զգացի, որ բան չպետք է ասի։ Ջանին, հալալեր ջան, ինչ ասեմ, դաժան ապերը մեռի ձեր ջանին, ձեզի շատ սիրում ա, դաժան ապորը խիստ մի դատեք, ընդհանրապես մի դատեք, եմ ոնց ասեմ, մի դատեք, որ չդատվի, ապրես, հələ մեռնեմ ես։ Ընդհանուր։ Դե լավ, հալալեր ջան, ես գնացի, էտա մի հատ են քյաչմաչոն զղկումիկին մի երկու բառ ունեմ ասել, էլի, հազացնեմ էր։ Հաջողություն։ Հաջողություն ցավիկը տանեմ, մեռնում են ջանջիգարին։ Իմացի, որ դաժան ապերը միշտ մեջքիդ կայնած ա ու բոլոր լավերի մեջքին։ Ու նորից ասեմ, էլի, ավելի լավ ա տղեն մի քիչ ասենց ելնի, կամ ստե, ասենց ելնի։ Էլի, հալալեր ջան։ Հաջողություն։ Լավ ա, մեռնում ձեր ջանի ես։ Հանդիպելու ենք անպայման, հա։ Արա, քյաչմաչոն, գալիս եմ, արա, սպասի։